Ուրեմն այս ուրվանից մենք ձեզ հետ սկսում ենք արդեն Օսալ, այսքան մենք նայեցինք, թե ոնց են ընտանիքը կազմում սխալ ավանդույթների մեջ, չէ՞, խոսացինք նրա մասին, որ սխալ ավանդույթները իրանք հաշվի են առնում պարտականությունները ու անտեսում են մարդու երջանկությունը, չէ՞, հետո ասեցինք, որ այդ պրոբլեմից այդ պրոբլեմը լուծելու համար մարդկությունը ինքը անցնում է դեպի ազատություն ու այդ ժամանակ սկսում է տուժել պարտականությունները, չէ՞, ու խոսացիք մի քիչ նրա մասին, որ երբ որ մարդը ինքը ընտանեկան ամուսնական հարաբերությունների մեջ համընկնում սխալ ավանդույթների մեջ կամ ազատության փորձ ունենալուց, ինքը իրականում երկու դեպքում էլ իր սեռական դաստիարակությունը ահավոր թերիա, այսինքն մի հետեղ սխալ ավանդույթների մեջ մարդուսերական պրոստը դաստիրակություն չկա, կա խեղթված վիճակ, հա, ինտեղ խեղթված վիճակը այստեղ բարձի թորի, երկու դեպքում էլ մարդը ինքը չունի կրթություն, թե ընդհանրապես ոչ մի տեղ ինքը կրթություն չի ստանում, թե ընդհանրապես ոնց հարաբերություն կառուցի. Մենք ասեցինք, որ երբ որ ինքը չի իմանում ոնց հարաբերություններ կառուցի, ինքը հարաբերությունները սխալ է կառուցում, այդ սխալ հարաբերությունների հետևանքով ինչ-որ նեգատիվ բաներ են լինում, որոնք իրանք տենց մարդու մեջ կուտակված նեգատիվ էմոցիաներ են լինում, չէ, որ ինքը կոչվում է վիրավորանք, չէ, վիրավորվածություն, ու այդ վիրավորվածության հիմքի վրա և կինը, և տղամարդը, և որ երեխայ է ծնվում, իրանք իրանց չեն կարողանում ճիշտ պահպանել. Այսինքն, երբ որ մարդու հիմքը դա կենդանական վնասներն են և այդ սխալ հարաբերությունները, ինքը կենդանական վնասների հիմքի վրա այն ասեցինք, չէ, երկրորդ փուլում անտեսում է երեխային, որովհետև ինքը շտապում է վերականգնի իր ազգայական վայրկը, այսինքն կինը ինքը որ երեխա ունեցավ, իրան որոշ ժամանակ պետք է հանգիստ թողնել, որտեղ ինքը և ֆիզիկապես, և հոգեպես շատ ինտենսիվ տրանսֆորմացիաների մեջ է մտնում. Այդ տրանսֆորմացիաների ընթացքը ճիշտ ապրելու համար, այսինքն որպես մայր ճիշտ կայանալու համար, գրագետ տղամարդը ինքը այդ ընթացքում, երբ մենք հոգեբանական բանը ասեցինք, չէ, որ եթե ինքը ինքնեն հոգեբանությամբ սապրիճաստին մասնակից է եղել այդ երեխայի ծնունդին, այսինքն ինքնեն իր հերթին պատրաստվելա, որ ինքը պիտի հայր դառնա, այդ ժամանակ ինքը կարողանում է զուսպ պահված ձևավորի և կնոջը թույլ տա, որպեսզի ինքը այդ տրանսֆորմացիաների պերիոդը փափուկ անցնի, որովհետև մենք ասեցինք, որ իրականում, չէ, կնոջից պահանջվում է սեր, որպեսզի ընդհանրապես մարդկային հասարակությունը ինքը հաջողակ լինի ու երջանիկ, կնոջից պահանջվում է սեր, տղամարդուց պահանջվում է իմաստություն. Եթե այդ երկու գործոնը կա, մարդը երջանիկա լինում և իր անձնական կյանքում և ընդհանրապես հաջողակա լինում ամբողջ հասարակությունը, չէ՞, երբ որ տղամարդը այդ տրանսֆորմացիաների ժամանակ ինքը մտնում է այդ իր սեռական պահանջով, չէ՞, ինքը փաստացի ոնց որ թույլ չի տալիս, էլի, որ կինը ինքը իրականացնի այդ երեխայի հետ ճիշտ վերաբերմունքը, որտեղ մենք ասեցինք, որ երեխան ինքը երբ որ դուրս է գալիս մոր մարմնի մեջից, չէ, ինքը դեռ նույնպես անօգնական է, ինչպես որ իր մարմնի մեջ էր. Ու դրա համար այդ ընթացքը, երբ որ ինքը ինչքան որ ինքը իր մարմինը աճում ա ու ձևավորվում ա, երեխան կամաց-կամաց այդ վախի զգացումից, այդ անպաշտպանվածության, անպաշտպանվածությունից կամաց-կամաց ազատվում ա, չէ, որտև ինքը կամաց-կամաց փորձ ա ձեռբերում, որ իր մասին բոլորը հոգեր տանում։ Իսկ եթե այդեղ տղամարդը ինքը մտնում ա զգայական վայրկի պահանջներով, չէ, մենք ասինք, որ ինքը անտեսում ա երեխայի ներկայությունը, երեխայի ներկայությամբ տեղի են ունենում սեռական հարաբերություններ, որտեղ երեխան ինքը հարված է ստանում ու ասենք իրան զգում ա ավելնոտ, չի իրեն ինչ ես
ինչու նկարագրեցինք այդ լոուենի բանը, հիմա ես ուզում եմ, որ մենք մի հատ նորից այդ կետերը նայենք, նորից չէ, պրոստը գրել, հա, մի հատ, նորից չէ, պրոստը գրել, որ մի հատ շեշտենք ու արդեն անմիջապես անցնենք, տեսնենք, թե բան, այսինքն մենք նայեցինք, թե այդ կրթությունը ինքը չի, ոչ այնտեղ չի ստանում մարդը, ծերական կրթությունը, ըստ այնա, երբ որ դուրս է գալի հարաբերությունների, չէ, ինքը կրթություն չունի հարաբերվելու. Սխալ ավանդույթների մեջ, ինքը իրան խեղտված վիճակում, իրան տեղը որոշում են, թե ինքը ում հետ տեան, ուստանա ոս տեա, թե ինչ տեանի, և 90%-ում մարդը լինում է դժբախտ, չէ, որտեղ միշտ չի, որ բարեկեցությունն է, էլի մենակ երջանկության հիմքը, այսինքն դա ցանկալի գործոն է, բայց միակ գործոնը չի բարեկեցությունը. Իսկ ազատության մեջ են, ինքը սեռական փորձաձեռ բերում, բայց ոնց որ մենք ասեցինք, մարդը ինքը դեռ որակավորում չունի հարաբերություններ կառուցել, ու դրա համար առաջին սեռական փորձը ինքը միշտ ժամանակավոր է լինում, ու ոչ միայն առաջին, հա, այնքան ժամանակ, մինչև որ մարդը ինքը կարողանում է իր համար ինչ-որ մի հատ զույգ գտնել։ Մենք ասենք, որ այդ դեպքում, երբ որ մարդ հատկապես կինը, երբ որ սեռական փորձ ունենում, ինքը իրականում մեծ տրավմաների է ենթարկվում, չէ, ու եթե լուրջ խոսանք, հետագայում ինքը, ոնց ասեմ, կանկանայք, որոնք շտորակալ են մնում են տղամարդուն, որ իրանց որպես կին է վերցնում, բայց իրականում այդ շտորակալության զգացմունքը ինքը լինում է միայն սկզբում, հետո մի քիչ հետո, երբ որ կինը ինքը ընտելանում այդ իրավիճակին, փորձը ցույց է տալիս, որ ինքը ենթագիտակցորեն սկսում է այդ տղամարդուց մուր հանել այն բոլոր տղամարդկանց համար, ովքեր որ իրան նեղացրել ու լքել են, գիտակցված կամ անգիտակցված ձևերով, հա, ու ասենք հաջորդ տղամարդը ինքը պատասխանում է այն մեղքերի համար, այն ցավերի համար, որը կնոջ մեջ կա, որ ինքը չի պատճառել, հա, բայց թե ինչ-որ արդարություն դրա մեջ կա, որտեղ դա այդքան էլ էական չի, ինքը կոնկրետ այդ կնոջը չի պատճառել, բայց եթե ինքն էլ է ազատ տղամարդ, ինքը ուրիշ կանաց է պատճառել, ոնց որ տենց բան չի էլի, սպրավիդլիվս նագանյայիտ էլի, սենց ասել, ու այդ ժամանակ, երբ որ ոչ այն դեպքում որակավորում չկա և շատ հաճախ հարաբերությունների մեջ այդ նեգատիվ էներգիաներն են կուտակվում, չէ, իրանք բերում են սխալ պահվածքի կամ ոչ լիարժեք վերաբերմունքի հանդեպ երեխաների։ Շատ հաճախ լինում այնպես, որ բարոյական կինը ինքը իր ամուսնուն չի սիրում, բայց սիրում է երեխային, ու երեխայի հաթր դիմանում է ամուսնուն, չէ, մեկ-մեկ լինում է, որ տղամարդն էլ ավելի քիչ այդպես լինում, բայց մեկ-մեկ լինում է, որ տղամարդն էլ ինքը այդպես լինում, որ ինքը երեխաներին ինքան ասիրում, որ հետ է նույնիսկ ինքը հիաստափել այդ կնոջ մեջ, ու այդ կնոջից ընդհանրապես իր կյանքի մեջ ոչ մի հաճույք չի ստանում այդ կնոջ հետ ապրելուց, ոչ մի սկրղայում, ինքը իր երեխաների խաթր մնում է ընտանիքում, ու սրբությունը դա է, արժեքը դա է, որ հանուն երեխաներին մեծացնելու համար, դերություն ապելու համար, չէ։ Հիմա մենք ինչ ենք քննարկում, մենք քննարկում ենք, որ երբ որ հարաբերությունները իրանք սխալ են, չէ, երեխան ինքը բոլոր դեպքերում այդ իրանց մեջ նեգատիվ կուտակված մարդկանց հարաբերությունների հետևանքում իրանք անպայման վնասվում են, ու մենք նայեցինք այդ կետերը, այսինքն մենք ստանում ենք մի հասարակություն, որտեղ ինքը իր մեջ պարունակում է այդ վիրավորված ռանինի, էլի, վիրավորված մարդկանց բանը, չէ, ոչ թե խում, այդ արտադրող, էլի, վիրավորված մարդիկ արտադրող հասարակություն է դարձվում, չէ, որոնք իրանք, ասենք, մենք ասեցինք, որ ամենակարևորը դա այն էր, որ երբ որ երեխան մարդը ինքը փոքր հասակում այդ տրավմաներից որևիցե մեկը ստանում է, չէ, ինքը այդտեղ իր զարգացումը կանգնում է, սա շատ կարևոր գաղափար է, որ ես ամեն անգամ կրկնում եմ, որպեսզի դուք հիշեք, չէ,
Հիմա ուրեմն միացած երկու խոսքով գրենք, հա, տեսեք ուրեմն ի՞նչ է։ Կային անցանկալի երեխաները, չէ՞։ Ասած հետո գրենք, էլի։ Կային անցանկալիները, չէ՞։ Հիմա տեսեք իրանց պաշտպանության ձևը դա այն է, որ իրանք միշտ լարված են։ Չէ, եկեք ցած հետևից նայեք, էլի։ Ուրեմն սեռական հարաբերությունների մեջ, չէ՞, իրանք մտնում են միայն այդ կյանքի ուժը զգալու համար։ Այդ որքան ակտ утверждение жизни, էլի։ Այդ դրա համար են մտնում, հա՞։ Կյանքի ուժը զգալու համար, չէ՞։ Իրանց վիճակը դա, ոնց որ մենք ասեցինք, իրանց թերությունը դա վախեն։ Չէ՞։ Վախերի հիմքի վրա իրանք միշտ բան են անում, էլի, պահանջում են ուրիշ կենդանի, այն որ հարաբերության մեջ են մտնում, իրանք պահանջում են ապրելու իրավունք։ Այսինքն իրանց մշտական թվումը, տեսեք ինքը հարված է, չի ստացել, ինքը անցակալի երեխայ է, իրան մշտական թվումը, որ շրջապատում լիքը մարդ կա, որոնք իր գոյության համար վտանգ են պարտակում, չէ՞, ու դրա համար ու ասենք այդ այս ամենի չի հետևանքով, այս ամենը կարևորն է, էլի, ինքը ինչ պահանջա միշտ ունենում, ինքը պահանջա ունենում գծել սահման մեջ, չէ՞, հիմա մյուսները դրանք այդ պատի մուտքի լքվածներն են, չէ՞, լքվածներն էին, չէ՞, ուրեմն իրանք սովորաբար միշտ այդ կապչուկ ու կարչում էին, հա, իրանք կարչում էին, սեռական հարաբերությունների մեջ իրանք իմինը այդ մտերմության կարիք ունեն, այսինքն իրանք երբեք այդ ընչոգաշմա սեքս հանու սեքսի, այդ սեքս հանու սեքսի, էթի իրանց համար չի, սեքս հանու սեքսի, էթի այս իրանց համար, այլ այս, իրանց համար, իրանք անպայման մտերմություն են ուսում, չէ, ուրեմն այհենց որ մարդ ինքը այդպիսի պահանջ է ունենում, մենք պետք է մի անգամից հասկանանք, որ ինքը փոքր ժամանակ ու լքվածության հարված հասկացել, հասկացել, դրա համար ինքը ընդհանրապես ի վիճակի չի, մենք էս այդ որ չակրաները գնային, տեսնեք ինքը որ չակրաները գնացել, էլի, հա, ուրեմն իրանք բան մտերմության կարիք ունեն սեռական հարաբերությունների մեջ, հա, իրանց հիմնական բանը դա ագահությունն է, հա, տեսեք, ստեղ ստացանք վախ, ստեղ ստացանք ագահություն, չէ, ուրեմն այդ, որ իրանք, որ իրանց բաները, կարիքները չեն բավարարի իրանք դրամար են, չէ, իրանց լքվածքում, դրամար իրանք սովորաբար լինում են շատակեր, ասիքն կարող աշատակեր չմել, բայց մեծ նշանակություն են տալիս ուտելիքին, որ ուտելիք լինի միշտ, և իրա ցանկությունների կատարումը, հա, այսինքն իրանք զիջող չեն, հա, այդ բան ունեն իրանց մեջ, էլի, որ անպայման իրանց ցանկությունը պետք է կատարվի, չէ, և իրանք պահանջ ունեն, ուրեմն այդ, որ իրանք ապահոված լինեն, չէ, այսինքն ապահոված լինելու պահանջ ունեն, ապահոված լինելու պահանջ ունեն, որպեսզի կարողանան իրանց, տեսեք, որ ագահությունը դրա համար այստեղից է կապվում, էլի, այս պահանջից, հա, ընդհանրապես, որ կարողանան իրանց ցանկությունները կատարել, այսինքն ցանկությունների իրականացման մեջ լինել անկախ, սա է իրանց ամենագլխավոր բանը, ինչի՞ եմ ես սրանք ասում, ես ակնարկ էլի, որտեղ այս ամեն մեկը, չէ, հիմա պատկերացրեք, որ այս ամեն մեկը ինքը կյանք դուրս եկավ, չէ, ու օրինակի համար դարձավ, չգիտեմ, հաջողակ բիզնեսմեն, որի իր ձեռքի տակ 3000 մարդ ունի, կամ դարձավ նախագահ, կամ դարձավ այդպիսի մի մարդ, որից կախված է ուրիշ մարդկանց կյանքը, ու ինքը ասենք, այդ ժամանակ սենց հիվանդություն ունի, կամ սենց հիվանդություն ունի, ինքը ինչ անելու, օրինակ այս դեպքում ինքը ինչ անելու, ինքը բոլորին օգտագործելու է, որ ապահովություն ձեռք բերի, ու տեսեք էդ իր մեղքը չի, հա, ինքը տրավմայի մեջ է, ու այդ հոգեբանությունը իր մեջ, այսինքն կրոգերով, ինքը ոչ էլ գիտակցում է ինքը ինչ անում, հա, բայց ինքը հա էտ է անում,
բոլորի հետ։ Հիմա դա խնդիրը դա խնդիր չի։ Այս այ, մենք պետք է հասկանանք, որ եթե այսպեսի մարդի, ասենք, իսկ այս բաներից ոչ մեկ ազատ չի մեր ժամանակներում, չէ՞։ Որ այսպեսի մարդ եք, որ հասարակությունն է դուրս գալ, եթե հենց հասարակության համար խնդիր ա դառնում։ Մենք հիմա չենք քննարկում էլի, որ եթե խնդիր չի, մենք դուրս փորձում ենք կարծես բարիություն մտցնենք այս ամենի մեջ, չէ՞։ Հիմա երրորդները իրանք նրանք են, ովքեր իրանք դավաճանված են, չէ՞։ Իս դավաճանվածները իրանք ուրեմն ինչ է, սրանք լարված են միշտ, սրանք կարճում են, սրանք այդպես դեմոնստրատիվ բաներ են սիրում ավելի։ Դեմոնստրատիվ հակասել։ Հա՞։ Ուրեմն այհենց այս բաներ, այս դավաճանվածներն էին, որոնք մենք ինչ ասենք, չէ՞, որ այդ ծնողները իրանք սեռական հարաբերություններ են ունենում կամ մուտք սեքսով են զբաղվում եւ փոքր երեխայի ներկայությամբ։ Ես իրանք մտածում եմ, որ երեխան ոչ մի բան չի հասկանում, բայց եթե ինքը այն տարիքում ա, որտեղ ինքը արդեն այս ամենը ճակրավելով կնայեք, թե որ տարիքում ինչ տան միանում, դուք միանգամից այս ամենի չէ կկապեք նրա հետ ու դուք կտեսնեք ինչ փոփոխ բան ա ստացվում, էլի։ Հա՞։ Ուրեմն տեսեք, իրանք թշնամություն են զգում սեռական հարաբերությունների հանդեպ։ Պրիչոմ թշնամություն են զգում իմինը այդ իմ տղամարդ սեռական հարաբերությունների հանդեպ։ Դրանով էստեղ ծնվում են բոլոր գոմոսեքսուալիստները, չգիտեմ, լեսբիանկաները, իզվրաշենիցները, իրանք բոլորը ստեղծվում են այստեղ։ Իրանք այս հոգեբանական տրավման են տարել, և մենք ասեցինք, որ սա իրականում հոգեբանական խնդիր ունեցող ազգավորություններ են, որոնց պետք է բուժեն, ոչ թե բազմացնել։ Հա՞։ Հիմա չորրորդ կարգի անձնական, հա, նկարեք, ուրեմն սա իրանց վերաբերմունք տա սեքսի հանդեպ, հա, իրանց հիմնական որակը դա անհավատարմությունն է, իրանք չեն կարողանում հավատարիմ լինել, հա, իրանք միշտ բան են, ձգտում են բանի, ասեք, որ միշտ ոչ պաձերշկա են ուզում էլ, ոչ հարելեմ, չէ, Հայրը սատար կան։ Սատար կան։ Հա, այս սատար կան մենու։ Հա, կարիք են ունենում, չէ՞։ Եվ միշտ կարիք ունեն այդ ինչ-ինչ, որ իրա պատրեն տեսել, այդ որ իրա պահանջում է, դա բանն է, վստահություն։ Սա իրանց համար շատ կարևոր է, չէ՞։ Հիմա տեսեք, ասենք, եթե այսպիսի մարդը, օրինակ, պաշի ինքը ինչ անում, օրինակ, եթե մարդը ինքը այստեղ ունեք բաներ, չէ՞, ասենք ցանկությունները կատարելու համար կուտակով էր, որտեղ ագահ, այստեղ ինքը անհավատարիմ, այսպեսի մարդու հետ գործ ունենալը հեշտ է, հեշտ չի, չէ՞, հասկանում եք, այս է, ես ցա եմ ուզում հասցնեմ ձեզ, էլի, որ իրականում, իրականությունը ինքը մարդուն սարքում է հոգեբանական խնդիր ունեցող վիրավոր, սենց արուն լվա եղած հոգով մարդ, իրան կծում ենք կյանք, հա, ու ինքը այդ կյանքի մեջ սենց լող ա տալիս, ինչ-որ մեկին հանդիպում ա, ու այդ մարդուն դժբախտացնում, ու մենք պետք է հասկանանք, որ ինքը նախապես դատապարտված ա դժբախտացնելու, չէ՞, հասկանում եք, ոնց որ ասենք, եթե ֆիզիկական մարմինը ինչ-որ հիվանդություն ունի, որ եթե ինքը այդ հիվանդ մարդը ինքը ուրիշի հետ շփվում ա, իր հիվանդությունը փոխանցում ա, չէ՞, կամ հիվանդ մարդու հետ գործ ունենալը հեշտ ա, ֆիզիկապես հիվանդ, եթե հեշտ չի, չէ՞, հասկանում եք, իսկ իսկ դու նույն բանն ա, ի՞նչ տարբերություն, այնտեղ մարմնովդ ես հոգտում, այստեղ հոգիդ են ամբողջ օրը տանջամահանում իրանց խնդիրների մեջ, չէ՞, չորրորդ տիպը դա մենք ասենք, ուսլովներ ասենք, բռնաբարվածներ են, այդ սա նրանք են, որ ստիպողական կերակրում են։ Ուրեմն այս բռնաբարվածները իրանք զուսպ են, գիտեք, մենք հայաբարի ասում ենք խեղճ են, հա՞, այն որ նաև ռիսկ չեն անում, ինչ-որ մի հատ կամ կարտահայտ են, կամազուրկ, հա, կամազուրկ են, էլի, վախենում են ինչ-որ մի հատ բան ասեն, չէ՞, ես եմ ես եմ, ես եմ ես ճազանելով կնայեք, էլ ուրեմն իրանք զուսպ են, հա՞, սեռական իմաստով սրանք շատ հաճախ լինում են իմպոտենտ, այսինքն սեռական իմաստով անունակ մարդիկ, չէ՞, հիմա տեսեք, այդ մարդիկը մեղավոր չի,
ովა вообще զառում։ Մենք սկսում են դեղեր տալ, չէ՞, որ ինքը գնում է, բայց այդ դեղերով չի գնում, որտեղ ինքը այս խնդիրն ունի։ Այդ զաժիմը, որ իր դիտակցության մեջ կա, որ իրան թույլ չի տալիս, այսինքն այնքան շատ է եղել, որ դաժե այսի ցիկն է խեղտ է, հասկանում եք։ Դա պետք է անել։ Հիմա ուրեմն իրանք սովորաբար լինում են սեռական կյանքի համար ամպիտանատիկ և հակում են ունենում բալերի, պարնագրաֆիշիսկի կինոներ նայելու։ Այսինքն ես չեմ կարողանում դեռ ինձի արտահայտեմ, բայց նայում եմ, թե ոնց են արտահայտում իրանց ուրիշները, ու այն դրանով եմ հաճույք ստանում, էլի։ Իսկ եթե իմ հետ տա գալի, ուտել ես բռնաբարված եմ եղել, ես չեմ կարողանում ինձ դրսևորել, հա։ Ուրեմն իրանց հիմքը ապելությունն է։ Հիմա սա պրոբլեմատիկ մարդ է, թե պրոբլեմատիկ մարդ չի, կայտարակ պրոբլեմատիկ մարդ է, չէ։ Իրանք ուրեմն ձգտում են անկախության, հա, և ուրեմն այդ ինչի, որ իրանք կարիք ունեն, իրանք կարիք ունեն, որ չոր մեկը իրանց օգնի, որ իրանք կարողանան, բանը, չէ, սենց ասեմ, իրանք կարիք են ունենում, որ ստավվեցի, իրանք կարիք են ունենում հոգևոր կյանքի, որ իրանց այդ հոգու ասկրիպաշենյան է տալիս, էլի, դրամար այսպիսի մարդ, այս բռնաբարվածների իրանք շատ հաճախ գնում են դեպի էզոտերիկա, գնում են դեպի հոգևոր բաներ, որպեսի կարողանան իրանց այդ բանը բացեն, իրանց արտահայտը, էլի, հասկացաք, չէ։ Հիմա վերջի կատեգորիան, դա նրանք են, այստեղ գրեմ, հա, դրա դա նրանք էին, ովքեր որ իրանք բան են արել, այդ հարվածն է ստացել մերժված առաջին սիրով, առաջին սիր, չէ։ Սրանք իրանք ուրեմն թաքուն, ինչ-որ մի բան միշտ թաքցնող է, այսինքն որպեսի մարդը ընդհանրապես, որպեսի իրան հասարակության մեջ լավ զգա, չէ, այդ լավ զգալու կամպանիաներից մեկը դա նա է, որ մարդիկ իրան գնահատեն սեռական հարաբերությունների մեջ հաջողակ մարդ։ Եթե մարդը ինքը իր առաջին սիրո մեջ մերժում է ստացել, իսկ երբ որ մենք ազատ հասարակություն ենք կառուցում, որտեղ 14-15 տարեկ պրիմիզիցներ, 14-15, 14-ից մինչև 17 տարեկան, 18 տարեկան այդ առաջի փորձը աշխատում են ունենան, այսինքն բարենպաստ պայմաններ ունեն, որպեսզի այդ փորձը ունենան, չէ՞, այսինքն դա նշանակում է բոլոր դեպքերում այդ առաջինը ինքը մերժված է լինում, որտեղ այդ առաջ այդ հարաբերությունը ինքը խզվում է, այդ տարիքում ոչ մեկ դեռ պատրաստ չի ընտանիք կազմել, չէ՞, ուրեմն այս սրանք իրանք ուրեմն բան են անում, այդ թաքցնում են այդ իրանց բանը, որ իրանք մերժված սեր են ունեցել, իրանք միշտ թաքցնում են այդ դիմակի տակ, որ իրանք իրականում շատ հարուստ սեռական անցյալ ունեն, ու այլ իրանք, երբ որ սեռական հարաբերությունների մեջ են մտնում, հետո շատ սիրում են դրա մասին պատմել, այդ նրանք ովքեր դա սիրում են անել, իրանք հիմնականում առաջին սիրով մերժում են ստացել, ու այդ տրավման իրանց մեջ մնացել է, էլի։ Հիմա ուրեմն հաջորդը ինքը իրանց սեռական հարաբերությունների հանդեպ վերաբերմունքը, ես հիմա հատուկ եմ էլի նայում, էլի, որ ինչ վերաբերմունք ունի, ինչ վիճակում, ինչ, որ դեռ ասենք սկսելու ենք նայել, թե արիացիները այդ ոնց էին անում, չէ։ Ուրեմն իրանց սեռական հարաբերությունների հանդեպակումը դա արհամարանք դա, այսինքն իրանք միշտ ձևացնում են, մենք այնքան ասեցինք, որ սեռականների հարաբերությունները դա կարևոր չի, կարևորը սերն է, ինչի, որտև իրանք հենց սեռական ցանկությունների մեջ են մերժում ստացել, հա, որովհետև այդ դեռահաս վիճակում իրանք ի վիճակի չեն սիրո, հա, այդ ինչ որ իրանք կոչում են սեր, դա այդ սեռական հասունացման առաջի պազիվներն են, որը հակառակ սեռերին բրդում են դեպի իրար, ուղղակի անգիտակցական պրոցես է ընդհանրապես, որ իրանք, որտեղ անգիտակցական է, իրանք շփոթում են սիրո հետ, բայց այդ տարիքում ինքը ոչ մեկ
չին կարում, չէ դիմացին ին որպես մարդ։ Ինքն կարում է հենց ինը որպես հակառակ սեռի ներկայացուցիչ, այսինքն դրա վրա է ռեակցիա տալի, որտեղ իր մարմինը այդ մոմենտին ձևավորվում է որպես սեռ։ Հասկանում եք, դրա համար իրանք արհամարանք են դրսևորում սեռական հարաբերությունների հանդեպ, որտեղ վերք են ստացել, հա։ Հիմա իրանց հիմնական բանը չէ, դիտաստատիկ թերությունը, դա բանն է, հպարտությունը, հա, իրանք միշտ այդ հպարտության դերի մեջ են, էլի, այդ սեռական արգությունից բաբշի պետք չի, հա, պահանջը սերն է, հա, ու ինչ կարիք իրանք ունեն, իրանք կարիք ունեն, որպեսզի սեռական հարաբերությունները կապվեն սիրո հետ, որտեղ այդ հարվածի շնորհիվ տեսի կտրածը, հա, ուրեմն այսի այն բանն է, որը մենք ուրեմն ստացանք վախկոտ, ագահ, հա, սա ինչ է, ուրեմն վախկոտ, ագահ, ատող, հպարտ, թշնամաբար վերաբերվող, հա, ազնամություններ, սա այն ամբողջ պատկերն է, որը մենք ստանում ենք, երբ որ գործում են սխալ ավանդույթները և գործում են ազատության մեջ վերքեր ստացած հարաբերություններ կազմող մարդկանց հետ ավանդույթ։ Ժամանակակից հասարակություն։ Այո։ Մյուս կողմից էլ ազատ հարաբերությունները իրանք մրցակցության դաշտ են ստեղծում, այնտեղ որտեղ մենք խոսացինք, չէ, դրա մասին, և անցյալ անգամ մենք ձեզ հետ կանգնեցինք այնտեղ, որ արիացիները իրանք նույնպես թեկուզ և, ես սաշան անպայման պիտի շեշտը, ուրեմն թեկուզ և իրանք կրոնական հասարակություն էին, հա, բայց իրանք համարում էին, որ մարդը ինքը իրավունք ունի իրար կյանքը վայելի, չէ, մենք ասեցինք միան բաց վերջում, ասենք, որ արիացիներ իրանք ասում էին, իրավունք ունի վայելի, բայց մարդուն արժանավայել ձևին, ու մենք ձեզ հետ բերեցինք արիացիների, հիմա արդեն արիացիների պատկերացումները, այն բանի շուրջ, թե ինչ անշանակում քաղաքակիրթ մարդ, ցիվիլիզովան մի չլարիք, չէ, աթեիստները իրանք մտածում են, իրանք այսպիսի հաջորդականություն են նայում, իրանք ասում են, մարդը առաջ եղել է վայրենի, կապիքից առաջացել է դրա վայրենի, հետո բնության հանդեպ վախից ստեղծել է կրում, հետո զարգացել է, հաղթահարել է այս կրոնի տգիտությունը ու դարձել է նաոշտությունչիսկի գիտաթեխնիկապես զարգացած, և զգայակ ազատ, ազատ կյանքը վայելով մարդ, ազատ կյանքը վայելով, չէ, ու այսը աթեիստները համարում են քաղաքակիրթ մարդու գագաթնակետը, իսկ արիացիները իրանք նայում էին այլ կերպ, իրանք ասում էին, իհարկե մարդը սկզբից կարող է լինի վայրենի, և սա քաղաքակիրթ մարդ չի, սա մարդը, որը ինքը զբաղված է մենակ ուտելու, հանգստանալու, պաշտպանված լինելու և սեռական հարաբերություններ ունենալու, խնդիրը լուծելով, ուրիշ ոչ մի բան,
չէ՞, իրան ոչ սերիալ, ոչ գազբոկը, ոչ արվեստը, ոչ գիտությունը, տուպը, ուտելիք ունեմ, տուն ունեմ, այս հանգստանալու բանը, բան ունեմ, պաշտպանված եմ, կենդանիներից ոչ մեկ չի սպանում, միաթիվ սանկակով սկավորի կարող եմ տուպը սեքս ունենամ, չո, ինչ ապեք։ Ու անեցները իրանք ասպեին դրանք, իրանք վայրենի են, որտեղ իրանք կենդանուս չեն տարվում։ Երկրորդը, չէ, իրանք ասեցին, սա արդեն մարդնա, որը ինքը օգտագործումը իր առավելությունը կենդանու հանդեպ։ Այդ որն այդ առավելությունը, ինքը օգտագործում է իր բանականությունը և ստեղծում է գիտություն, օգտագործում է իր այդ ինչ է, զգացմունքայնությունը, օգտագործում է իր զգացմունքայնությունը և ստեղծում է արվեստ։ Բայց և այս դեպքում, ինքը մնում է ազատ, ազատ զգայարանները բավարարող մարդ, այսինքն անբարոյական, մենք ասինք անբարոյական արիացինները համարում էին այն մարդկանց, որոնք իրանց վայերքը իրականացնելուց կարող են տառապանք պատճառել ուրիշ կենդանի էրակին, մեր ժամանակակից աշխարում հիմնականում քաղաքակիրթ իրանց համարող մարդիկ իրանք այս գրուպայից են։ Այսինքն սիրում են ազատ բավարարել իրենց զգայարանները, աջուձախ դժվարտ մարդկանց թողնելով չէ, բայց ունեն գիտատեխնիկական զարգացում և արվեստ։ Երրորդ քաղաքակրթության աստիճանը արիացիները համարում էին, երբ որ այս գիտությանը արվեստին գումարվում էր մարդու կողմից ստեղծված բարոյականության օրենքները։ Չէ՞, մենք ասեց սա հաջորդ զարգացումն էր համարվում արիացիների մոտ։ Մենք ասեցինք, որ այս դեպքում, երբ որ այս բարոյականության օրենքները գրում է մարդը, այն մարդը, որ է այդ օրենքները գրում է, ինքը այդ օրենքը գրում է պատսիվը։ Չէ՞, նայք օրինակ ասենք, ինչ որ մի հատ սեռական շեղում ունեցող մարդ, ինչ-ինչ հանգամանքներով եկելա ընկելա կառավարման մեջ, որովհետև այդ շեղումներ ունեցող մարդկանց իրավունքները հիվանդագին պաշտպանելու օրենքները, ովքեր են գրել, հենց իրանք են գրել։ Դրա համար մարդու կողմից ստեղծված օրենքները իրանք միշտ իրանց մեջ պարունակում են շովինիզմ։ Այսինքն, նա որ այդ օրենքները գրում է, ինքը ուզի չուզի, մարդին կերպ է, ինքը ենթագիտակցաբար կամ գիտակցաբար, չէ, պաշտպանում է իրա տեսակի վայելելու և հասարակության մեջ վերևում լինելու հնարավորությունը։ Հասկանում ենք, դրամարի որ մարդը հորինում սովորական մարդը, այսիքն այս ազած գայարաններ բավարարող մարդը գրում է տորենքները, ինքը միշտ գրում է պացիվը, այսիքն շովինիզմով։ Այս դեպքում էլ, մենք ստանում ենք բազմատեսակ տառապող մարդիկ, և սա անձնավորություններ են, որոնք ում հետ հանդիպում են, իրա հետ վարվում են կենդանուպես։ Չէ, ու եթե անկաց էդ մարդը դիմացի մարդը ինքը մի քիչ նուրպա, այսքան մի քիչ ավելի քաղաքակիրթա, ինքը դարպում աշխարհը դժվար պարտը, չէ։ Դրա համար արիացիները իրանք բերում էին չորրորդ քաղաքակիրթ մարդու տեսակը, և ասում էին այդի էդ այդ, որ գիտությունը, արվեստը, մենք ասեցիք, պլուս կրոնը, կրոնի մեջ իրանց մոտ մտնում էր նաև էզոտերիկան,
մենք դրան մասին շատ ենք խոսալու, եթե կուզենաք, հա, հա, եւ պլյուս իմաստունների կողմից գրված բարոյական օրենքները։ Հա, եւ մենք ասեցինք, որ իրաց հասարակության մեջ այս իմաստունների խավը դա որ խավն է, դա իրականում ամենազարգաց հոգևոր իմաստով ամենազարգացած անձնավորություններն է իմաստունները։ Ու տեսեք, եթե որ իրանք էին օրենքներ գրում, ես բավականին երկար բացատրեցի, չէ՞, այդ երեք գունաների օրենքների մեջ, թե այդ իմաստունները իրանք ինչ լավ էին ամեն ինչին տիրապետում ու ոնց գիտեին, հիմա ամենակարևորը։ Տեսեք, այս երեք տիպը իրանք հասարակություն են, ես ջիջեմ, չէ՞ հասկացա։ Իրանք հասարակություն են կառուցում, որտեղ մարդը իր ստարտուի կետում, այսինքն որ ինքը սկսում է ապրել, ուսումը վերջացրեց, սկսում է ապրել ստարտուի կետում, իրանց համար նպատակը այդ զգայարանները բավարարելու, հա, զգայարանները բավարարելու հնարավորությունն է։ Իրանք ինչ անեն, անում են դրա այս հրախանը, որ կարողանան պրոստը ազատ իրանց զգայարանը, հիմա ուզում է լավ ուտի, գնում է լավ, կարող է լավ ուտի, ուզում է ինչ-որ մի սիրուն աղջիկ կամ սիրուն տղա, կարող է այդ իրան թույլ տա, ուզում է գնա, չգիտեմ, բան Средиземноморьям հանգստանա, կարող է գնա, զգայարանները բավարարելու հնարավորությունն է։ Իսկ արիացիներ իրանք ասում էին, քաղաքակիրթ մարդը, այն ինչ որ կոչվում է քաղաքակիրթ, իր գլխավոր նպատակը դա զարգացումն է։ Այս սկզբնական կետում իրան դրան էին պատրաստում, որ ինքը իր ամբողջ կյանքի ընթացքում պիտի զարգանա, հա, տեսեք, այսինքն գլխավոր նպատակը զարգացումն էր, ես վաղը պետք է լինեմ ավելի լավը, քան այսօրը, հա, ու ասում էին, իսկ ու սրան զուգահեռ ինքը պետք է բավարարի իր զգայարանները, բայց որն է զգայարանը բավարարելու քաղաքակիրթ, այսինքն մարդուն վայել ձևը, դա ուրիշներին տառապանք չպատճառելու արվեստն է, հա, հիմա տեսեք, մենք հեշտ ենք ասում, չէ՞, ուրիշին տառապանք չպատճառելու արվեստ է, բայց եթե մենք լուրջ ենք խոսում, մենք պետք է հասկանանք, որ կյանքում մենք շատ հաճախ կարող ենք այնպիսի իրավիճակների հանդիպենք, չէ՞, որ ուրիշին տառապանք չպատճառելու համար մենք պետք է մեզ զոհաբերենք, կամ էլ եթե մենք պնդում ենք, որ չէ, սյոտքի իմ երջանկությունը ինձ համար ավելի կարևոր է, անխուսափելի պիտի ուրիշին ցավ պատճառենք, դա ո՞ր կետում է գալիս, դա գալիս է այն կետում, երբ որ զգայական վայելք այլևս չկա և մարդը ինքը ձգտում է հարաբերությունը խզի, այս հարաբերությունը խզելուց ինքը հասկանում է, որ ինքը ցավ է պատճառելու, չէ՞, այն որ մենք ասում ենք մեր ժամանակներում բաժանության տոկոսը ինքը բարձր է, մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, որ մենք մեր հասարակության մեջ արտադրում ենք մարդիկ, որոնք իրանց սեփական վայելքը, հա, դասում են ամեն ինչից բարձր, չէ՞, եթե էությամբ խոսանք, էլի, էությունը դա չի, թե ինչու ուրիշ բան է, այդ իմ վայելքը իրականացնելու իրավունք ունեմ, չէ՞, հիմա տեսեք, բայց եկեք մի հատ հասկանանք, թե այս զգայական վայելքը ազատ բավարարելը ինքը ընդհանրապես էլի ի՞նչ, որտեղ է ձևավորվում, հա, ոչ որտեղից է գալիս այս հարաբերությունը խզելու անհրաժեշտությունը, հարաբերությունը խզելու անհրաժեշտությունը գալիս է նրանից, որ մարդը ինքը կրթություն չի ստանում, թե ում կարելի է, ում հետ ընդհանրապես ինքը, անձամբ ինքը պիտի հարաբերություն կազմի,
չէ՞։ Մեր մոտ ո՞նց է ամեն շատ։ Մարդ ինքը պրոստը փողոցում։ Այսինքն մեծերի կոնտրոլից դուրս։ Ծանոթությունները հաստատում, եւ այդ ծանոթությունների մեջ, տեսեք, ամենակարևորը հիմքը, հիմքը հարաբերության մեջ մտնելու զգայարանից դուր է գալու։ Հա, մեկի համար այդ զգայարանից դուր է գալը, բանա, այս սիրուն հակտված է ճաշակով։ Հավես։ Մյուսի համար այս սիրուն ոտեր ունի, հավես, այս ամեն ճակատներով կնայենք, թե որը, հա, թե որը ինչի վրա է ռեակցիա տալիս, էլի։ Այս ինչ բարի է, հավես է, չէ՞։ Ու ասենք այդ մարդը դրան այդ հիմքի վրա, թե իր զգայարաններին դա ինչքան, ինչքանով էր հաճելի այս պահին, մտնում է հարաբերության մեջ։ Հետո, մենք ասենք դա կրքի հիմքն է, չէ՞, այն որ մենք ասենք կրքի օրենք կա։ Այդ կրքի օրենքը դա հարաբերությունը զգայարանի հիմքի վրա հարաբերություն ստեղծելու մշակույթն է, որտեղ իրականում բացակայում է այն գործոնը, որը որ մարդուն տարբերում է կենթանից։ Այդ որ գործոնն է։ Գնահատելու։ Այո, բանականության։ Գնահատելու։ Այսինքն մենք հարաբերության մեջ ենք մտնում։ Եթե մենք այդ բացի թողեն դաստիարը։ Մենք հարաբերության մեջ ենք մտնում, ըստ նրա, թե ինչքանով այդ մարդը համապատասխանում մեր զգայարանների, այսինքն ինչքան այնքը հաճելի մեր զգայարանների համար, եւ ինչքանով այնքը համապատասխանում համենատեղից գոնե ձևական մեր արժեքային համակարգին։ Չէ՞։ Հիմա տեսեք, կրքի հիմքի վրա գտնվող մարդիկ իրանք միշտ իրանց մասին ավելի մեծ կարծիքի են, քան իրանք իրականում կան։ Դրա համար, տեսեք, կրքի հիմքի վրա ապստացող ազնվությունները օրինակի համար, իրանք մտնում են եկեղեցի, երդում են տալիս իրար հավատարմության, սիրո, միջև կյանքի վերջ, ու անկեղծ այդ պահին է, որ երդում են, անկեղծ հավատում են, որ կարող են այդ երդումները պահեն։ Բայց ընդամենը կես տարուց երկու տարի սկսում են իրար տանջել, շատ հաճախ։ Չէ, այսինքն ոչ մի երդումը չի պահում։ Եվ շատ հաճախ վերջնականում ինչու մի հատ ուրիշ կա, ինչու կենցաղը դուր չի գալիս, ինչու մի բանը դուրը չի գալիս, այսինքն ի՞նչ տեղի ունեցավ։ Եվ որ արդեն մարդիկ մոտեցան իրար և մտան կենցաղի մեջ, այդ կենցաղի մեջ սկսվում է գնահատականը, այսինքն սկզբից զգայարանը աշխատեց, հետո գնահատականը, հա՞, ու այդ հետո գնահատականը ինքը բերում է հիասթափության շատ հաճախ, որտեղ մարդը ինքը պարզվում է ոչ այն, ինչ որ մարդը սպասում էր, հա՞, կրքի հիմքի վրա մարդը ինքը սիրահարվում է, չէ՞, ու ասենք ու ինքը մտածում է, գիտակցաբար էլ կարող աչիք, ինքը տենց համոզմունք ունի, էտ ինքնաբերաբար է, էտ իրար հետ է, որ եթե աչկերը սիրուն է, ուրեմն ինքը լավ է, հետո պարզվում է ինքը ագահա փնթի է, ես իմ ջմամի սենց է, բռնաբարող է, ես իմ ես այն է, վայ, հա, այնտեղ սկսում է ռեալ գնահատականը, ռեալ ազնվություն։ Դրա համար այդ ազատության մեջ, այսինքն զգայարանների հիմքի վրա ընտրության մեջ, այդ գործոնը, որ դու հետո անպայման գալու ես հիասթափության, հա, լավագույն դեպքում, եթե պարզվեց դա լավ մարդ է, այս զարգացման գործոնը չկա, ու այդ իրա լավը լելուցել ես հոգնում, որտեղ ես մի ապահա, ինչ-որ մի հասցնես, էդի չէ, ինքը բանա էլ, էդ արդեն լավը չի, էդի բանա, ճահի չէ, հասկանում եք, այն ամենալավ կերակուրը, եթե մարդուն ամեն օր տան, ինքը ինչ որ մի որոշ ժամանակ հետո այդ կերակուրը տեսնելով սիրտը կխառնի, չէ՞, այս մենք անցյալ անգամ ասեցինք, որ հարաբերությունների մեջ այս զարգացման գործոնը, այսինքն մարդուն, երբ որ կրթում են, երբ որ դաստիարակում են սկզբից, չէ՞, իրան ամենասկզբից պետք է այդ լարած վիճակը տանել, որ ինքը պետք է զարգանա, ինքը պետք է միշտ զարգանա, այսինքն այդպես չէ էլի, որ մարդը ինքը կրթվեց,
դպրոցում, կրթվեց մանկապարտեզում, կրթվեց բարձրագույն դասը, հետո բարձի փողի։ Ոչ, պետք է լինեն այնպիսի կրթօջախներ, որոնք մարդու միջև իր կյանքի վերջը կրթում են։ Մենք խոսանք այդ մահը դիմավորելու մասին, էլի։ Հիմա տեսեք, ուրեմն ո՞նց էին մարդ դաստիարակում արիացիները։ Մենք մի թեթև ձեզ հետ խոսացինք նրա մասին, չէ՞։ Դու մենք քննարկում ենք կին տղամարդկանցությունը, մեկ էլ երեխայի դաստիարակության վրա, չէ՞ հիմա։ Ուրեմն այս կանայք էին, այս տղամարդիկ էին։ Մենք ասացինք, որ ինչպես և սխալ ավանդույթների մեջ, արիացիները նույնպես կնոջը և տղամարդուն դաստիարակում էին առանձին։ Որն էր տրամաբանությունը։ Տրամաբանությունը ինքը դրանում էր կայանում, որ կինը և տղամարդը ունեն այսպես ուղղակի հակադիր ֆունկցիաներ։ Կինը ինքը պետք է կարողանա իր շրջապատում տարածի սեր։ Ինքը պետք է կարողանա կենցաղավարություն անի այնպես, որ բոլոր ընտանիքի անդամները ունենան ուժ։ Խոճ։ Հա՞։ Ինչպե՞ս։ Խոճախ են։ Հա։ Հա՞։ Պետք ուժ պետք է։ Ինքը անպայման պետք է համբերություն ունենա, որպեսզի դիմավորի դրսում, ցենց ասենք, էլի դրսում հոգեբանական հարված ստացած ջղայնացած տղամարդու, որ կարողանա դա միշտ հանգցնի առանց վնասի իր համար, չէ՞։ Ինքը պետք է համբերություն ունենա մեկը դրա համար, տղամարդուն հանգստացնելու, մյուսը երեխա մեծացնելու, հա՞, մյուսը, այսպես ասենք, իմաստուն մեծերին ենթարկվելու համար։ Այս իմաստունը ինքը շատ կարևոր է, ամեն մեծին չի կարելի։ Հա՞, այսինքն սխալ ավանդույթը ինքը հաշվի առնում մենակ տարիքը, ով ուզում ա լինի, եթե ինքը տարիքով մեծ է, պարտավոր է սարկես, հա՞, արիացիները իրականացնում են այո, ով ուզում ա լինի, մեծ մարդու հետ չի կարելի խոսալ անհանգալից, այսինքն միշտ պետք է այդ բանը պահել, որ դու գործում ես մեծ մարդու հետ և իր այդ պետք է խոսալ դուքով, հա՞, տեսեք, ժամանակակից հասարակությունը, ինքը 23 տարեկան երեխային սովորացնում ա, որ նա մեծահասակ 50 տարեկան մարդուն ասի դու, և ասում է դա մտերմության, հավասարության բան, բայց իրականում, ինչի ա, իրականում իրանք ճիշտ են, որովհետև այդպես ինչպես ազատ հասարակությունն ա մարդ դաստիարակում, 23 տարեկան հասակում և 50 տարեկան հասակում, դա նույն ձևի զգայական վայելքի համար, կներեք նենց հայաբանի խոսք ասեմ, զգայական վայելքի համար մեռած մարդ, չէ, իրենք հավասար են, որտև երկուսն էլ նույն ձևի պայքարում են երիտասարդ տաների կամ աղջիկների հետ սեռական հարաբերություններ ունենալու համար, պարզ չի, որ դու էլ պիտի ասեն, հլապի բան էլ լավ։ Հասկանում եք, որտև ամեն մեկը իր տարիքի մեջ չի, բոլորին այդպես են ասում, որ 90 տարեկանում էլ կարելի է սեռական պրիտեզաներ ունենալ, էլի։ Հա, հիմա դրեցի չխոսանք, հասկանում եք, հիմա տեսք, այսկան իրա ֆունկցիաները սրանք են, տեսեք, այս սա անելու համար կնոջը պետք չի, որ ինքը ֆիզիկա իմանա, զենք բռնել իմանա, չէ, կամ ասենք չի գիտեմ, բուղգալտերիա իմանա, ինչ իրանք պետք չի սա անելու համար, չէ, բայց իրանի չա, իսկ տղամարդուն, տղամարդ ինքը դուրս է գալի հասարակություն, և տղամարդը ինքը հասարակության գլուխն է, ինքն է հասարակությունը առաջ տանողը, չէ, ասենք ժամանակի մեջ մենք ինչպիսի լիդեր, ինչպիսի առաջնող տղամարդ ենք ունենում, չէ, ըստ այն մեր ինքը այդ իր կարողությունների սահմաններում ամբողջ հասարակությունը կամ դժբախտացնում է, կամ հարստացնում է, կամ կողոպտում է, կամ չգիտեմ ինչ անում, բայց դա միշտ տղամարդն է անում, չէ, այսքան ինքը վիդուշի դա, սա չի քննարկվում, հասկանում եք, ու իրանից պահանջվում է ուժ, տեսեք, դրանք սրան հակադիր է, չէ, պահանջվում է արդարություն,
Եսա կնոջից էլ ապկել, եկեք են իշոր երկուսից էլ պահանջում է, այդ իմ աչկուսը։ Իրանից պահանջում է ուշ, պահանջում է իմ աստություն, հա, իտակ դալ է, հա, ինչ-որ բան էր, երբ պանջարենք էլ, ու հետ մեստենց մանրամասը հետարքիրը, տողարյացները և մենք գիրկը կարտան, հա, ուրեմ, այսկն իրանից, հա, պրովեսյոնալ խմտություններ, չէ, այս պրովեսիայի մեջ համապատասխան ոլակներ, ուրեմ, այսպես ասենք, էլի, տեսեք ժամանակակից աշխարը, ինքը ուշադրություն է դարձնում մարդու կրթությանը, չէ, հարաբերություններ կազմելու մեջ նույնպես, թե ինք ասենք, անցելա կառավարման հոգեբանություն, թե չէ, ու ոչ շատ քիչ է ուշադրություն դարձնում, թե ինքը ինչ մարդ է, արիացիները իրանք եւ էստեղ, եւ էստեղ ինչ-որ մի դիրք էին տալի մարդում, այսքան իրանց գլխավոր գաղափարը կարում է նրանում, որ մարդը ինչքան ավելի քաղաքակիրթ որակներ ունի, այսքան ինչքան ավելի առաքինի է, քաղաքակրթություն իրանք համարում են առաքինություն, ոչ թե հակակապը չի իրեն Օքսվորդում սովորածը կամ եսի մինչ է, թե քաղաքակրթություն չի, եթե ինքը իրան իտոգում հարաբերությունների մեջ կենթանում պես ապահում, հա? Ուրեմն, այդ ինչքան ինքը ավելի առաքինի է, այդքան իրան ավելի բարձր դիրք կարելի է վստահել. Ոչ մի ցածր որակ ունեցող անձնավորություն, այսքան գիտի ցածրը որն է, ագահ, զայրույթի վրա հիմնված, ատելության վրա հիմնված, հա, չգիտեմ, սրտի վրա հիմնված, տրփանքի վրա հիմնված, այն ամեն ինչ, ինչ որ մարդու դարձնում է, այդ, չէ, ոչ թե կենդանի, այլ դաժան արարքներ, ստոր արարքներ կատարող ունակ, այդ ունակությունն է տալիս իրան, էլի, մենք հիմա երբ չականիով կնայք, կտեսնեք ինչ վնասվածության ժամանակ, ինչ բաներ անում, չէ, ուրեմն, տեսեք, իրանք բացարձակապես տարբեր են, իրանց ֆունկցիաները բացարձակ տարբեր են, հիմա, բայց մյուս կողմից, արիացիները իրանք, արիացի տղամարդիկ իրանք շովինիստ չէին, ի տարբերություն սխալավանդույթների մեջ դաստիարակված տղամարդկանց, իրանք համարում էին, որ կինը և տղամարդը, այսինքն տղամարդը և կինը, իրանք հավասար են, ըստ այն, եթե ես հիմա մի թեթև իրանց կրոնը շոշափեմ, ուրեմն, արիացիների կրոնը, աստուծո մասին իրանց պատկերացումները, դա միշտ աստվածա, որը կին ունի, այս անպայման, այվ որ տղամարդկանի սկզբունքը և տղամարդի սկզբունքը, ինքը հավասարապես խոնարվելու արժանի է, այսքան հավասարապես կարող է պաշտամունք լինել, չէ, ժամանակակից Հնդկաստանում ամենատարածված զույգը աստվածային, որը խոնարհումների արժանանում, դա Շիվան է, երևի բոլորդ լսել եք, հա, դա Շիվան է ու Դուրգան, այսինքն նյութական աշխարհի այդ քանդով սկզբունքի աստվածություններն են, հա, դա Վիշնուն է և Լաքշմին, Նարայանն է և Լաքշմին, հա, ու ասենք ամենագողտրիկ աստծո մասին պատկերացումները, դա մեր հասարակությանը հանրահայտ Տեր Քրիստոսնա, որը ինքը նույնպես իր զույգը ունի, որի անունը Ռաթայ է, հա, այսինքն այդ, որ իրանք այդ կինը և տղամարդը, հա, տեսեք, որ նաք ասենք, երբ որ տղամարդը ինքը շովինիստ է, ու երբ որ ինքը կրոնագրում, այդ ինքն է գրում, այսինքն տղամարդն է գրում, չէ, Աստված միշտ միայնակ տղամարդկային սկզբունք է, ինքը ծեր պապի է, պայրքի զուրկ, ծեր պապի է, որը միայնակ է, ու որը ինքը պոստը շատ ուժեղ է, ու իրան միակ գործ է, էդի նյութական աշխարում ապրող դժբախտ կենհանի էակների ողբը լսելը և իրան ստանկությունը կատարելու։ Չէ, ես տեղ պոստը չեմ ուզում մտնեմ, որտև ես ասել եմ, ասում եմ, նորից եմ ասելու, կրոնական դաշտենք է ժամանակակից աշխարում են կան ագրեսիվա, որտեղ ոչ մեկ ընդհարապես պատրաստ չի քննարկման,
եթե դու հանկարծ մի հատ բառս ասում, մի հատ այնպեսի արգուս է ստանում, որ փոշմանում ես, որ ծնվել ես, ոչ թե նրանք ասել ես։ Ուրեմն ես այդպես չեմ ուզում ձեռք տալ, հա։ Ես չկա բաբշե։ Արիացիների համար տղամարդը եւ կինը հավասար, այսինքն ո՞րն է իրանց հավասարության գաղափարը, որ կյանքի համար իրանք հավասար կարևորություն ունեն։ Տեսեք, երբ որ հիմքը գիրքն է, տղամարդը ասում է, կարևորը ես եմ, որտեղ սերմը իմ մոտ է։ Կինը ասում է, ոչ, կարևորը ես եմ, որտեղ երեխան իմ արկանդում էր։ Ու իրանք իրան մեջ մշտական պայքարի մեջ են։ Ինչ էին ասում արիացիները, իրանք ասում են, այսա, այդի կրքի, տգիտության, հա, անքաղաքակիրթ մարդու մտածելակերպը։ Քաղաքակիրթ մարդը ինքը հասկանում է, որ այս սերմը առանց այս արքանդի ոչ մի բան է, և այս արքանդը առանց այս սերմի ոչ մի բան է։ Տեղա, որ իրանք հավասարապես կարևոր են, չէ՞։ Այս հասկացողությունը իրանց բերում էր մշակույթի, որտեղ տղամարդը հարգում էր կնոջը, այդ դրա համար, որ առանց իր բաներ կա, որ չի կարող լինի, և կինը հարգում էր տղամարդուն, որովհետև առանց իր բաներ կա, որ չի կարող լինի, չէ՞, դրա համար երեխան ինքը կոպիտ ասած չէր համարվում մենակ տղամարդունը, որտեղ սերում է իրանը, դա հավասարապես էր, նա հավասար և որ երեխան էր և մոր։ Սա ուրեմն այ իրանց պատկերացումն էր նրա մասին, թե ինչպես պետք է, ինչ հիմքի վրա պետք է կառուցեն իր և տղամարդը իրանց հարաբերությունները։ Տեսեք, երբ որ հիմա այնպես է, ինչ եմ ասում, երբ որ կինը, ես ասեցի, որ կինը չպետք է տղամարդը դաստիարակի։ Մենք հիմա կտեսնենք, թե կինը մինչև որ տարիքը իրավունք ունի տղա երեխայի հետ գործ ունենա, հա, ու որ տարիքից հետո հիմնական տղային զարգացնողը պետք է լինի տղամարդը, որտեղ իրանց ֆունկցիաները տարբեր են։ Տեսեք, կինը ինքը պետք է պաշտպանի կյանքը, իսկ տղամարդը պետք է առաջ տանի, այդ առաջ տանելու համար տղամարդը ինքը միշտ պետք է պատրաստ լինի իրանց զոհին, չէ՞, իսկ կինը ինքը երբեք պատրաստ չի իր երեխային զոհ տալ։ Եթե կինը դաստիարակում է տղամարդու, ինքը տղամարդու մեջից հանում է այդ ռիսկի գնալու, տղամարդկային ռիսկի գնալու ունակությունը։ Ու հետի դառնում են թույլ տղամարդի, չէ՞, որոնք և վերջ հետագայում, վերջնականում գրում են են օրենքները, որ ենքան լավ է, երբ որ կինը իմ հետ միասին փողը աշխատում։ Չէ, տեսեք, այն ընտանիքներում, որտեղ որ տղամարդը ինքը մասնակցություն է ունեցել իր տղայի դաստիարակության մեջ, հա, ու թույլ չի տվել, որ մայրը իր ու տնավարի ասած սյուսուփուսները անի, չէ, միշտ զարգանում էր այդպիսի տղամարդիկ, որ ասում, ես չեմ կարա տուն պահեմ, որ դու գնաս աշխատես, չէ, կամ ասեք, եթե նույնիսկ ինքը համաձայնվում է, որ կինը գնա աշխատի, դա ոչ թե այս գաղափարից է գալի, այդ գալիս է, հա, դե դու ինչ ուզ, հասկանում եմ, ասենք, ես խոշտ եմ, ինչ ուզ զբաղվում ես, ուզում ես զբաղվում, չէ, այնինը զբաղվելու համար, ոչ թե բեռը կիսելու, հասկանում եք, նու պարզ է, որ սա այդքան միանշանակ չի էլի, սա ինչ-որ լոկալ դեպքեր են, որտեղ այս հոգեբանությունն է աշխատում, որ հետո չասեք էլ, ինձի չմեղադրեք, որ ես ընդհանրացրեցի, հա, ուրեմն գլխավոր գաղափարը արիացիների դա նա էր, որ կանացի և տղամարդու սկզբունքը իրանք հավասարապես կարևոր են, իրանցից ոչ մեկին չի կարելի նսեմացնել, և երկուսի երջանկությունը հավասարապես կարևոր է։ Տեսեք, օրինակ սխալ ավանդույթների մեջ տղամարդու վայելքը կարևոր է, կնոջին դա ոչ, հա, տղամարդը վայելողի դերում է, կինը համբերողի, չէ, ու իրա հետ
շատ հաճախ վարվում են, որ սեղանի հետ ավելի լավ են վարվում։ Թե սխալ ավանդույթների մեջ կանայք, ինչպիսի տառապանքներ, ինչպիսի նսեմություններ են ապրել, ուրիշ բան, որ չխոսանք, մենակ այդ սեռական հարաբերությունների մեջ, դա քննարկել չեմ ուզում, որ այս ժամանակ պարզ է, չէ՞։ Հիմա գալիս է Ազատը, Ազատն ինքը ասում է, դե եթե դու ազատ ես ուզում, ուրեմն դու ինքը քո մասին պիտի կարողանաս հոգ տանես, ինչի՞, որտեղ մենք ազատ ենք, ինչ անշանակում մենք ազատ ենք, ես կարող եմ ամեն վարկյան քեզ լքեմ, չէ՞, որտեղից է ազատ կինը ինքը հասկանում, որ ինքը պիտի աշխատի, որտեղ ինքը գիտի, որ ինքը ամեն վարկյան կարող է լքված լինի, ու պիտի կոպիտ ասած ինքը իր գլուխը վայի, հա, այն որ տղամարդը ինքը մտածում է դրա մասին, որ ազատ իրավունք ունենա մի կնոջը լքի, մյուս կնոջ մոտ գնա, ինքը հասկանում է, որ ինքը կնոջը պետք է զբաղացնի իրան պահելու արվեստ ունենալու մեջ, որև որ ինքը լքված լինի, ինքը կարողանա իր գլուխը պահի, չէ, հիմա տեսեք, ոնց էին մտածում արիացիները, ուրեմն առաջի հերթին, առաջի հերթին, իրանք համարում էին, որ տղամարդը դա բանականության հիմքն է, ոչ թե մենակ բանականությունն է, այլ իր գլխավոր հիմքը դա բանականությունն է, այսինքն տղամարդը ինքը սիրում է հասկանալով ինչ-որ բան անի, դրա համար է ինքը իմաստության համար պատասխանատու, որտեղ բանականության հիմքը իրանն է, հա, այսինքն տեսեք մենք ինչ ասենք, մարդը դա զգայարաններն են, պլյուս բանականությունն է, պլյուս էմոցիան, չէ, ուրեմն այս զգայարանը տղամարդու և կնոջ մոտ նույնն են, այսինքն և կինը և տղամարդը հավասարապես ունեն ուտելու, պաշտպանված լինելու, հանգստանալու և սեռական հարաբերություններ ունենալու պահանջ, չէ, բայց տղամարդու մոտ այս երկուսն էլ կա, բայց տղամարդու մոտ բանականությունը գերիշխում է էմոցիային, հա, եթե ես հիշում եմ, ճիշտ եմ հիշում, մենք դա քննարկեցինք մի անգամ, որև որ տղամարդուն իջացնում են էմոցիայի դաշտ, ոնց մուշյայցը, ոնց ահայրը, չէ, ինքը շփոթվում է, հա, ինքը շփոթվում է, որտեղ դա իրա դաշտը չի, կինը ինքը այ խորամանկ կանայք, իրանք միշտ գիտեն, որ պիտի տղամարդուն բանից, բանականության դաշտից իջացնեն էմոցիա, որ կարողանան իրան ղեկավարել, որտեղ եթե տղամարդը ինքը բանականության վրա է, կինը իրան ինչքան էլ ուզում է խորամանկություններ անի, ինքը չի կարող տղամարդուն վերցնի կանտրոլի տակ, հա, բայց դրա մասին հետո խոսենք, էլի, հիմա, իսկ կնոջ մոտ էմոցիա, այս նաև բանականություն ունի, տեսի, որ լրիվ բանականությունը հանած է, բայց իրա մոտ էմոցիան է գերիշխում բանականությանը, չէ, սրան միանում է են գաղափարը, որ ամեն մի անհատ և կինը և տղամարդը ինքը իրա մեջ պարոնակում է, ինչ որ մի տոկոս տղամարդ, հոգեբանորեն, սա տղամարդիկ էլի, կանայք, և տղամարդիկ իրանց մեջ պարոնակում են ինչ որ մի տոկոս կին, տղամարդիկ ինչ որ մի տոկոս կին, հա, նում տեսնք, այվ որ մենք հանդիպում ենք կանանց, որոնք իրանք, այդ ինչ որպես շեշտված տղամարդկային բնավորություն ունեն, տղամարդկային խաղեր են սիրում, տղամարդկային ես ինչ էլ են անում, բայց տղեքի հետ ընկերություն անել են սիրում, ես ինչ դա նշանակում է, որ ինքը կնոջ մարմին ունի, որի մեջ, որ ասում ենք բարձր, ինքը 15%-ից ավել չի է, սա ինքը շատ բարձր տոկոս է, 15%-ի մոտ տղամարդկային բնություն ունի, դրաման ինքը մենք իրանիվում ենք տղամարդ կինը, չէ, ու հակառակը, եթե տղամարդը ինքը իր մեջ ունենում է, եթե ինչ-որ կանացի ինչ-որ բան է, չէ, թույլաբան, այդ էմոցիոնալ լաց կան, ես իմ բախկով չգիտեմ ես են, դա շատմա, որ ինքը տղամարդ է, բայց իր մեջ այդ կանացի տոկոսը ինքը բարձր է, թե սա որտեղ է ձևավորվում, ես էլ էլ չեմ ուզում ձերտան, որտեղ մենք Հայաստանում ենք, ասում հավես չկա, հիմա տեսեք, հա,
Սա հասկացանք, չէ՞, այսինքն երկուսն էլ զգայարանները նույնն է, այսինքն նույն մարմինն է, նույն ստրուկտուրան է, նույն պահանջներն են, երկու մարմինն էլ նույն ձևի են աշխատում, ուտելի կարիք ունի, հանգստանալու կարիք ունի, սեռական օրգաններ ունի, պաշտպանվածության անհրաժեշտություն ունի, սա նույնն է, այստեղ տղամարդու մոտ բանականությունը պետք է գերիշխի կնոջ մոտ էմոցիա, չէ՞, ու հիմա տեսեք իրանք ինչ են ասում, իրանք ասում են մարդ էակը ինքը պետք է ունենա զգայարան, կոպիտ ասած պետք է ունենա 100% անի բանականություն, պլուս 100% անի առողջ էմոցիա, այս մարդուն էին արիացիները համարում, իրականում սենց ասենք, արիացի համարվում էր այս մարդը, որը ինքը 100% անի աշխատող բանականություն ուներ, 100% անի առողջ էմոցիա ապրելու ունակություն ուներ, և այս ապարատով կանտրոլի տակ էր պահում այսը, հա տեսեք, մենք քաղաքագիրտ ենք համարում այն մարդուն, որը ինքը այնքան թույլ է, որ կարիք ունի ազատ բավարարելու իր զգայարանները, արիացիները իրան գալիս էին լուրի ուրիշ կետից, իրականում էին, եթե դու բանականություն ունես, այս ազատ զգայարանը ինքը տառապանքի աղբյուր է հարաբերությունների մեջ, որովհետև ազատ զգայարանը ինքը միշտ պատրաստ է հարաբերությունը խզի, հանում մի հատ ուրիշ ավելի հաճելի օբյեկտի համար, չէ, իրա դրա համար ասում էին, մարդը ինքը արժանավայել մարդը, եթե ինքը այնպիսի բանականություն ունի, որ այսինքն հիմա բանականություն դա նշանակում է արժեքային համակարգ, հա, բանականության ուժը ինքը կախված է արժեքային համակարգից, մենք հիմա հետո ես կասեմ, ցույց կտամ ձեզ, թե որ արժեքային համակարգը բանականությունը այն օրենքներից որ մեկի մեջ է գցում, հա, այսինքն որ արժեքային համակարգն է բանականությունը դարձնում տգետ, որ արժեքային համակարգն է բանականությունը դարձնում կրքի գերի, և որ արժեքային համակարգն է բանականությունը դարձնում առաքին, հասկացաք, խոսք էլի, դիտարկիրա, շարունակ, ուրեմն հիմա այսքանը պարզ էր, չէ, այսինքն գլխավոր սկզբունքը ես ուզում եմ որ դուք տեսնեք, թե արիացիները ինչ խորը մոտեցում ունեին ընդհանրապես, թե ինչ ա մարդը, տեսեք մենք ես կանիչ որ խոսում ենք, սա ինչ էր, սա արիացիների բանն էր, թե իրանք ոնց էին գնահատում մարդ արարածի պոտենցիան, չէ, ու ինչ հարցադրումներ էին դնում, էլի, որ ասենք այդ պոտենցիան ինչի համար ա տված, չէ, ու վերջնական բանաձևը, որին իրանք գալիս էին, դա էդ էր, արիացի կոչվում էր այն անձնավորությունը, ուզումա դա լինի կին, ուզումա դա լինի տղամարդ, որը իրա բանականության, այսինքն արժեքային համակարգի ուժի շնորհիվ կարողանում էր ղեկավարել իրա զգայարանները, այսինքն իրա պահվածքը, հա, այս բանաձևը ընկալեցինք, հիմա սա լավ բանաձևը թվոտ, այս այս կոչվում արիացի, հինքը, այն հոգեբանական հինքը, այդ մենք ինչ ասեք, ասեք արիացին ինքը հարցաբարձացնի, բանականությունը ինձ ինչի համար տված, չէ, ու իրա պատասխանը միշտ եղել է դա, որ մարդուն բանականությունը տրված է նրա համար, որ ցանկացած դաշտում գործելուց առաջ ինքը մտածի, գործելուց առաջ մտածի, հա, ամերիկացիները սա դարձրել են գործելուց առաջ երեք անգամ շնչի, չէ, երեք անգամ խորը շնչի, չեք լսել ես այդ խորութը, չեք լսել լուրդ, իրանք էլ դարձրել են խաղալիք, բայց իրականում սա շատ լուրջ բան, այսքան արիացիները իրանք համենայն դեպքում, ինչ-որ մեկը կարող է համաձայնվել, ինչ-որ մեկը չի, ես ներկայացնում եմ, թե ոնց էին մոտենում մարդ տեսակին արիացիները,
ժամանակակից մարդը ինքը այդպես ամոթելու, որ ցանկացած մարդ ինքը ազատ է բավարարի իր ցանկությունները։ Չէ՞։ Իսկ արացիները ասում էին, որ մարդը օժտված է բանականությամբ։ Դա նշանակում է, այսինքն իրանք այսպիսի երախիա է, էլի գծում։ Հա՞։ Իրանք ասում էին, մարդը ինքը բաղկացած է զգայարաններից։ Ես ժամանակի զգացում չունեմ։ Ես ժամանակից գացում չունեմ, բանականությունում, ես ես գացում, այս ես ես գացումը իրանք բաժանում էին կեղծ ես և ճշմարիտ ես։ Ճշմարիտ եսը իրանց համար դա հոգին էր։ Այս դաշտը մենք չենք քննարկելու։ Հա՞, ամենադեպս այս բանկաներում, որը դառնում է հանրային բան։ Էսի հասկացա՞ք, ու իրանք ինչ էին ասում, իրանք ասում էին, այս եսը ինքը իշխում է բանականության վրա։ Այսինքն կախված նրանից, թե այստեղ այս ազնվորությունը ինքը ինչ է ուզում, ինչ կարող է անի, ըստ դրա ինքը բանականությանը թույլ է տալի արժեքային համակարգ ձևավորելու։ Չէ, այդ վերջնական, երբ որ ասենք մենք ինչ-որ բան ենք լսում, չէ, ինչ-որ գիտելիք ենք ստանում, այ հիմա ես դիմում եմ ձեր բանականությանը, չէ, ու բանականությանը առաջարկում եմ ինչ-որ արժեքային համակարգ։ Այդ ով է, որ ասում է, դուրս գալիս է կամ դուրս չի գալիս, այս ես։ Հա, այսինքն ես նա թույլ տալի, որ բանականությունը ինքը արժեքային համակարգը ընդունի, թե չէ։ Հա, բանականությունը ինքը իշխում է մտքի վրա, միտքը դա ցանկությունների շտեմարանն է, ցանկությունները ձևավորվում են մտքի մեջ, հա, իսկ միտքը կարող է իշխի զգայարանների վրա, եթե ինքը գտնվում է բանականության կոնտրոլի տակ։ Եվ կարող է լինի հակառակը, եթե միտքը ինքը գտնվում է զգայարանի կոնտրոլի տակ, որտեղ բանականությունը թույլ է։ Հա, այս կապը կտրվում է։ Ու այդ ժամանակա, որ մարդը միշտ ընկնում է հակասության մեջ, ուզում եմ, բայց սխալ է, հա, ու այդ ուզում եմ, բայց սխալի մեջ միշտ հաղթում է ուզում եմ։ Այս այն նշանակում, որ այս կապը կտրած է, այսինքն մարդը ինքը չունի այն արժեքային համակարգը, որը կոնտրոլի տակ է պահում իր ցանկությունները։ Հիմա արդեն ըստ այն դուք կարող եք մտածեք, թե ինչի վրա է պետք աշխատել, որ կենդանական վնասների հիմքի վրա պահված ունեցող ինտերնետ ու մեքենաներ օգտագործող մարդիկ դեռ կարողան չվաճել։ Հիմա մենք անցնենք, այսքանը հասկացանք, չէ՞։ Այո։ Հիմա, որովհետև արիացները իրանք համարում էին, որ տղամարդը բանականությունն է, կինը էմոցիան, այստեղից էր գալու, իրանք ասում էին, տղամարդը պատասխանատու է իմաստության համար, որը վերում է արդարության, ես ինչի, կինը պատասխանատու է սիրո համար, որտեղ իրան էմոցիան է, այդ է իր տիրույթը։ Հասկացա՞ք, եսի հասկացա՞ք։ Հիմա ըստ այնը արիացիները իրանք կին տղամարդուն դաստիարակում էին առանձին, հա, ինչի համար, ես ասեցի անցյալ անգամ, եթե ճիշտ եմ հիշում, չէ, որ իրանց գլխավոր սկզբունքը հետ դա է, դիկասը տղամարդը հետ կրակն է, չէ, կինը կրակն է, տղամարդը յուղը, յուղն ու կրակը հարմել չի կարելի, որտեղ կրակը ինքը չի հանգում, յուղը կրակին մենակ, ինչ կրակի յուղ ես ավելացնում, ինքը ավելի է ուժեղանում կրակը, չէ, դրա համար իրանք համարում էին, մենք այդ անգամ դա խոսացինք, որ քանի դեռ չկա հասունություն հարաբերություն կառուցելու համար, այսինքն ստեղ չկա այս կրթված, ստեղ այս չի կրթված, ստեղ էլ ես, հա, հասունություն չկա, բայց մարմինը ինքը արդեն որպես սեռական օսեփ ձևավորվում է, իրանց կոնտակտը չի կարելի թույլ տալ։ Հիմա տեսեք,
ազդանշումը ինքը իր սեռական մարմինը սկսել է ձևավորել, դիտի ամեն մեկը եթե տա բանցել, ինքը գիտի թե դա ինչ խելագար է տապա։ Իք ո՞նց է իրա կարողանում կոնտրոլ անել, որ համ կոնտակտը թույլ չտային, հա՞, համ էլ մշտական հիստերիկաների մեջ դեռահասներ չունենային, որը մենք ունենք։ Չէ՞, որ ինչ ասես անում են, սկսում են տնից փախնել, գորալ, հակաճառել, կռվել, եսի ինչ անել, որ այդ ազատության մեջ դուրս բծնել ընդեր, մի հատ մեկի հետ, որտեղ դաժե եթե ամեղ, ասենք բա, չգիտեմ ինչ, կապ չունենք, ո՞նց է իրանք անում։ Այստեղ մենք գալիս ենք մի հատ շատ հետաքրքիր կետի, որը իրականում ինքը շատ հիմնական գիտություն է արիացիների մոտ, դա նայա թե իրանք ոնց էին մտածում, թե մարդ ու մարմինը ոնց է կառուցված։ Դուք բոլորը գիտեք, բոլորը գիտեք, մարդ չկա, որ հիմա չի լսել չակրաների տեսությունը, չէ՞։ Ուրեմն ինչ էին ասում արիացիները, իրանք ասում գլխավոր չակրա, իրանք իրականում շատ են, բայց գլխավոր, ասա չակրաները ինչ անշանում չակրա, ասա գլացամար ովքեր չի գիտեք, չակրան դրանք էներգետիկ կետրոններ են, տեսեք, ու որովհետև հենց հայտնվում է էներգիա բառը, գիտականները դա միանգամից սկսում են հերքել, եթե հիշում եք, ես մի ամենասկզբում ինչ ասեցի, ով որ սկզբից կար ինքը հիշում է, ես ասեցի, գոյություն ունի երեք գործով, որ այդ երեքն էլ մարդու կրթության համար շատ կարևոր են, հա, դա որն է, դա գիտությունն է, որը մարդուն տալիս է հնարավորություն ճիշտ վայելել աշխարհը, իմանալով իր օրենքները, չէ՞։ Մենք գիտության միջոցով ենք իմացել, որ կարելի է հեռախոս ունել, էլեկտրականություն, այսինքն գիտությունը ինքը մարդուն տալիս է կոմֆորտ, հարմարավետություն, գիտությունը ինքը տալիս է հարմարավետություն, գիտությունը ինքը տալիս է իրարից, այդ ամենացիծաղալու բանը, որ դուտական աշխարհում մարդը մարդուց պիտի պաշտպանված լինի, չէ՞, ու երբ որ մենք նայում ենք, թե մարդը ինքը ինչ զենքեր է հորինում մեկը մյուսին ոչնչացնելու համար, այդտեղից մենք կարող ենք հասկանալ, թե իրականում այդ բոլոր քաղաքակիրթ մարդկանց սրտում ինչքան ատելություն կա մեկը մեկի հանդեպ, չէ՞, դա ատելությունն է, չէ՞, որ ստեղ ստիպում ազինվել, այսինքն մյուսին ոչնչացնելու ցանկությունը, չէ՞, դա որ գիտությունը ինքը օգնում է, ասենց ասենք, էլ ասենց երկու հատ բան դնենք, գիտությունը ինքը մյուս կողմից էլ հարմարավետություն է ստեղծում, օգնում է մարդուն ձեռք բերել հնարավորություն ոչնչացնել մեկ-մեկ և հնարավորություն պաշտպանել։ Եվ ես նորից եմ ասում, և ասում եմ դա ոչ թե ուտելիս կնոջ մարմնի մեջ եմ, այսա հիմնականում անում են տղամարդիկ, զենքը միշտ հորինում է տղամարդիկ, հա, հիմա տեսեք, գոյություն ունի էզոտերիկա, էզոտերիկան ինքը իրականում մարդում տալիս է ուժ, նուրբ դաշտերում ուժ, այսինքն էզոտերիկան դա մի սվորա է, որը տեսեք ուրնակ, աշխարում արդեն գիտնականները են դաշտը, որում գործում են էզոտերիկները, այդ դաշտը համ ֆիքսվածը, որ ինքը կա, այսինքն կոմպյուտերի ծրագրեր կա, որոնք դու կարող ես մտնես, այդ կորայսի դիջերը միացնենք, քո բիոդաշտը նկարեն, տանք ես, այսինքն բիոդաշտը ֆիքսող, որտեղ դա ալիքներ ա, չէ, որը մեզանից դուրս ա գալիս, ուրեմն սա նուրբն ա, որը իրականում գիտնականների ինչ-որ մի մաս կա, որը մտել ա այստեղ, հետազոտություններ ա արել և համոզվել ա, որ սա աշխատող ա, ժամանակակից գիտության մեջ սարքեր կան, որոնք փոխարինում են այս էզոտերիկայի պրակտիկայից հետո ուժը,
ես դա քննարկենք ինչի հաշվի, բայց ինքը մաքուր էզոտերիկա, չէ՞, դա նուրբ էներգիաների հետ գործ ունենալու արվեստն է, որը ինքը մարդուն տալիս է, այլ ես նուրբ գրեցեք, եք սենց գրեմ, հա, որպես որ ավելի ճիշտ լինի, միստիկական ուժ, իմ համուզմունքը անձամբ, ինչքան որ ես տեղյակ եմ եմ բոլոր թեմաներից, կայանում ամրանում, որ այս կոպիտ, այսքան աշխարհը ինքը ունի կոպիտ արտահայտություն, դա կոպիտ նյութն է, որը այդ օդ, ջուր, հող, կրակ, եթերը դա տարածությունն է, էլի, եւ տարածություն, այսի կոպիտ է, օդ, ջուր, այս տարածության մեջ կան նուրբ դաշտեր, հա, նուրբ դաշտեր, ու ես համոզված եմ, որ այդ ինչ-որ տեղի ունենում, մինչև երևույթը չձևավորվի նուրբ դաշտում, ինքը ազդեցություն ունենում կոպիտ դաշտի վրա, չէ, այսինքն ամբողջ էզոտերիկան ինքը ինչի վրա է հիմնված, ես ունեմ միակ ցանկություն, ցանկությունը նուրբ դաշտ է, թե կոպիտ, նուրբ դաշտ է, չէ, չեմ իմանում ոնց անեմ, որ այդ իմ ցանկությունը անցնի կոպիտ պլան, չէ, ես գնում եմ էզոտերիկի մոտ, դե էզոտերիկները դրանք ովքեր են, բոլոր տեսակի էքստրասենսերը, այդ տատիկները, մոնտապող, չգիտեմ ես են են, իրանք իրականում բոլորը մտնում են այս էզոտերիկայի մեջ, չէ, ես գնում եմ մի հատ տատիկի մոտ, ուտա իրականում, եթե ինքը իրոք էզոտերիկա, ինչ-որ ինչպեսի միջեր անում, մի շաբաթ հետո իմ ցանկությունը կատարվում է, ես ասել եմ, ասում եմ ու ասելու եմ, մեր ժամանակներում ցանկացած, չէ, 90%-ը այն մարդկանցից, որոնք որ հաջողության են հասնում և կարողանում են այդ հաջողությունը պահպանել, իրանց հետևը անպայման կանգնած է ինչ-որ մի էզոտերիկ, որ իրան նուրբ դաշտում պաշտպանում է, էդի թող ինձի հակառակը ոչ պետք, մի հատ բան ինձի չգրեք այդ թեմայով, հա, ուրեմն սա անհերքելի փաստ է, որը թաքուն կամ սենց բոլորը դրանով զբաղված են, հա, ու դրանք, ովքեր որ ամենաշատն են զբաղված դրանով ու ամենապաշտպանված են էր դաշտում, սովորաբար ամենաշատն են ասում, որ իրանք սրան չեն հավատում, էդ էլ ասեմ ձեզ, որ իմ առեք, ուրեմն սա նուրբ ուժ դա, չէ, և կա կրոն, որը օրենքով պետք է աշխատի մարդու որակների հետ, կրոնը ինքը պետք է ապահովի առաքինի որակներ, տեսեք ինչ ստացանք, ստացանք գիտություն, պլուս ուժ, պլուս առաքինություն, այսինքն մարդուն վայել գերջակ, վիճակ, հա, հիմա դուք իսկ կարող եք ասեք, այս երեքից, որը կարելի է գցել դեմ, ոչ մեկը, չէ, իսկ մեր հասարակությունը ինքը ինչ անում, մասնակցում, ինքը ընդունում է սա, դենակցում սա, այսինքն ուժը և կրոնը, ուժի աղբյուրը և առաքինության աղբյուրը, ընդունում է սա, սա հայտարարում է սատանայից, ընդունում է մենակ սա, սա ընդունում է սրա հանդեպ ուրի արհամարանք, հա, եվ ամեն ինչ է, դա ստիրակվում է, չէ, ու ինչ է ստացվում, որ մենք հասարակության մեջ ստանում ենք մարդիկ, որոնք իրանք այս երեք բաների կրողներն են, այսինքն գիտնականները, էզոտերիկները և կրոնականները, որոնք փոխարեն իրար հետ համագործակցեն, դնեն իրար առաջ նույն խնդիրները, և մեկը այդ խնդրի վրա աշխատի կոպի պլանի վրա, մյուսը այդ խնդրի վրա աշխատի նուրբ պլանի վրա, մյուստել աշխատի այս երկու խնդիրները լուծող մարդկանց որակի վրա, որ սրանք կեղտոտություններ չանեն, ոչ էստեղ ատոմային ռում ստեղծեն, որ մարդ սպանեն, ոչ էլ էստեղ թուղթու գիլանեն, որ ինչոր բեկար չի գիտեմ գիլան սպանեն,
Հա, իհարկե։ Դրա համար իրականում, իսկական կրոնը, որի իր մեջ իմաստությունն է պահանջում, ինքը ոչ այս գործոնն է անտեսում, ոչ այս գործոնը, ինքը երկու գործոններն էլ վերցնում է իր կոնտրոլի տակ։ Արիացինները իրանք հենց այսպես էին հասարակությունը կառուցում։ Կրոնը ինքը այս երկու բանը ցանկացած կրոնական, ինքը այդ իմելը կրոնական խաղը, ինքը եւ գիտական էր, եւ էզոտերիկ։ Այսինքն եւ սա հենց կրոնականներն էին առաջ տանում։ Կոչվում էր բրահմանների կասկա։ Հա՞։ Եվ որ ասենք մենք կարդում ենք իրանց գրքերը, այդ բրահմաններն էին, որ գալիս էին, դիակը կարողանում էին հետ բերեին, ասենք հեղուկների ճյուղ բասելներ ունեին, մեջը հեղուկ էին լցնում, դիակը բերում դեն մեն հետ, լարսեն ձերան տապը տալիլա, մեջը դուրս գալի, որ ասենք գրգլուխ էին փոխում, չգիտեմ սիտ էին տեղափոխում, գիտություն էին առաջ տանում, բրահմաններն էին, որոնք զինվորականներին էին սովորացնում, ու իրանց բաներ էին տալի, զանգեր էին տալու, այ իրանք էին։ Եթե ոչ էսի բարդեմ այդ, եսի նա մետի մարի կամչունի չեն ուզում տեմ ասինք։ Մեր գլխավորը էլ ա, որ այս երեք գործոնը մենք հասկանանք, որ իրանց պետք ա միացնել։ Եվ պետք ա միացնել ոչ թե որ սա պետք ա իշխի էս երկուսի վրա, կամ սա պետք ա, որտև եթե սա ու սա առանց իսկական կրոնի ա գործում, եվ էստեղ են վատ մարդիկ, ասենց ասենք, բարդ չասենք չներանում։ Եվ էստեղ են զգայարանների գերի մարդիկ, հա, եվ էստեղ, զգայարանների գերի մարդիկ իրանք մղում են բարբա զա սուշիստովանի, սապերնիշիստվը, ավտելություն, ես եմ էլ։ Ու այդ դեպքում այո, այդ դեպքում սա էլ ա վտանգավոր, սա էլ ա վտանգավոր, բայց նույն ձևի վտանգավոր ա և սա, եթե այստեղ մարդիկ չեն վերևում։ Ես մի հասկացանք, տեսանք հասկանանք, ինչ եմ իսա ասում։ Ուրեմն, այ արիացիները իրանք համարում էին, որ ես էներգիա խոսքից եք ամենից չէ, որ մարդը ինքը ունի էներգետիկ կենտրոններ։ Ես ճիշտ ասած ազգանունը չեմ հիշում, բայց առաջի գիրքը, որը ես ավելի ճիշտ գիրքը, այլ աշխատանքը, դոկտորսկայ դիսերտացիա, որը ես կարդացել եմ, որը ինձ հետաքրքրություն այն մեջ առաջացրել, որ ես սկսեմ հետաքրքրվել ժամանակակից հոգեբանների հետազոտություններով, դա մի հատ ես դեռ ժամանակ երիտասարդ էի, ասենք մի 40 տարվա, մի քիչ քիչ, 35 տարվա պատմություն եմ ասում, հա, այդ ժամանակ նոր ամերիկացիները գլխի էին ընկել, որ պետք է մտնել այդ արիացիների, եգիպտացիների, շումերների գրքերը, մի անտեսելի ի՞նչ են ասում իրանք, հա, ու հիմք էին արդեն իրանց համար ստացել, որ ինչ-որ ուղղություններով հետազոտություններ անեն, ու մի հատ կին ամերիկացի հոգեբան, կներեք էլ իրոք ազգանունը չեմ հիշում, սպանեք չեմ հիշում, ինքը հետազոտություն էր արել, այսինքն ինչների ուսումնասիրում, լսեք հասկանալի բանը, չէ՞, կապիտալիզմը ինքը ինչ ա շահագրգռված, ինքը շահագրգռված ա հասկանա ինչ ունեն իրանց մեջ հաջողակ մարդիկ, չէ՞, հաջողակ մարդիկ, որ կարողանում են, ասենք, սովորական մաթուս դառնալ միլիոնատեր, որտեղ երբ որ այդ սկիզբն էր, չէ՞, սկզբում մարդկանց թույլ էին տալի, որ սովորական մարդը գար ու դառնար եսի մոտ, հիմա կամաց-կամաց այդ ճանապարհները փակում են, բայց առաջ, երբ որ դա նոր էր իդեալոգիան, այդ հնարավորությունը այդպիսի օրինակներ էին պետք, ու մարդկանց թույլ էին տալի, այդպիսի մարդիկ կային, ու երբ որ իրանք հետազոտ, այդ կինը հետազոտել էր, ինքը մի շատ հետաքրքիր բան էր ասում, ասում էր իրանց 90%-ը ասում ա, որ ինքը երբ որ մարդուն ա նայում, ինքը այստեղ, այսինքն այստեղ կա սրտի չակրա անահատը այստեղ, տեսնում ա սենց ոնց որ այս տվերի նման մի հատ վարոն կա։ Ձագարաձև։ Ինչ։ Ձագարաձև։ Այդ ձագարաձև վիխր, էլի որ պտուն ասես միջում բան ավատացվում, այդ այդ ստվերի գույնի, ստվերի նման, էլի։ Ասմ մեկ պրոստ ասմում, թե բան ոսեց, ոս որ մտնում են կտեղ, ու եթե ես մտնում եմ կտեղ, իմ դիվացինը իմ առաջ խեղճանում։
ես ինչ ուզում եմ իրականքի հետ անում եմ, ինքը ցանկացած ցույց տերադրում է, ցանկացած բանի պատրաստավ, սա իմ ուզածը կարիչ անում եմ, դուրս եմ գալիս, իրանց անջատում եմ, դուրս եմ գալիս, հիմա դա նուրբ էներգիան է, չէ, հասկանում եք, այսինքն, երբ որ իրանք սկսեցին հետազոտել, թե հներում մարդիկ ինչ են խոսում, ու գնացին սկսեցին այդպես չափել, հետազոտել, նայել, տրուչկե գործներ, համոզվեցին, որ իրականում այդ ամենը չկա։ Ու հիմա աշխարհում շատ տեղեր այդ երեք գործոնը վաղուց միացրած են։ Ոնդեղ որտեղ դա միացրած է եւ միասին իրար հետ աշխատում, ինքը շատ էֆեկտիվ արդյունքներ է տալիս։ Նույնիսկ եթե դա իրականացնում են վատ մարդիկ ու վատ նպատակներով, բայց կարողանում են, եթե այդ երեք գործոնը իրար միացրել են։ Հիմա տեսեք, ուրեմն, այսինքն արիացիները իրանք համարում են, որ մարդ ու մարմինը ինքը ունի էներգետիկ կենտրոններ, հա, որոնք առաջինը, առաջի կենտրոնը, դա ու պրամեժնս, եթե այդ որ ոտքերս ենց լայն պահենք, հենց անհապայիսի, ես անմիջապես տաղն է, տակի մասն է, որ սեռական օրգանը չի, հենց անմիջապես այդ կենտրոնն է, ինքը պատասխանա տալիս վժվայնս գոյունակության համար, մարդու գոյունակության համար, ես որ իսկանը կասենք, հետո բաղարմուսնական մարդը ուրիշկը, մարդու գոյունակության համար, երկրորդ չակրան, սա առաջին էր, ուրեմն երկրորդ էներգետիկ կենտրոնը, ինքը այստեղ, սրական ուղացքը քիչ վերև, չէ, լամբոկը, չէ դեմ այլոց, ինքը այդեղ է, և ինքը պատասխան է տալի մարդու այդ ինչ-որ մենք ասում ենք խարիզմա, հա, մարդու համա, սա սեռական էներգիան տանգնած, գեներացիանով չակրանա, ու ինքը պատասխան է տալիս մարդու համայքի, համայքի սոցիումի հետ ճիշտ, սոցիումի մեջ տեղը գտնելու, հա, այսինքն սոցիումի մեջ տեղը գտնել, այդ բուրիկը մտնում ու սոցիումի չու մենք տեղը գրում, կայանում, հա, կայանում է, այդ դա այդ երկրորդ չակրան պատասխան տալի, երրորդ չակրան ինքը կորտից մի քիչ վերև է, մանիպուրանա, սա ուրեմն սենց ասենք իշխանության, նյութական հաջողության, հա, նյութական հաջողության, իշխանության, մանրամասները հետո արդեն մյուս անգամ որ հանդիպենք, ավելի մեծ մասը գլխավոր դեք ասում էլի, չորրորդ չակրան դա անահատանան, դա սրտի չակրան, այդ այստեղ, հա, դա իմիջ այլոց, ես ես միանգամից ասեմ, հա, որ հներում արիական քաղաքակրթությունը եւ Իրանից դուրս եկած եգիպտական շումեր, չգիտեմ ես այն սլավոնական բաներ, որոնք հակակրթությունը իրանք իրականում առաջ եղել է մի հատ արիական քաղաքակրթություն, այդ ինչ որ հիմա շատերը ասում են ատլանտները, հիմա էլի, հա, դեռ իրանք բոլորը այս համուլետ, կարք է տնասրած, կուլոնը, կուլոնը այրեմ ո՞նց է, կախազարդ, կախազարդ, այս կուլոնները, որ կախվում են, չէ, իրանք իրականում բոլորը ունեն մենակ, ունեին մենակ մի հատ նշանակություն, անահատան այսքան սրտի չակրան պաշտպանելու, և այդ իմաստով խաչը ինքը շատ ուժեղ պաշտպանողական սիմվոլ է, եթե նույնիսկ ինքը իր մեջ ոչ մի կրոնական իմաստ չի կրում, ինքը ուղղակի որպես սիմվոլ, դա հներում օգտագործել են մրահվանները, այդ ինքը քրիստոնեությունից չի եկել էլի, հա, այդ որ ինքը կախում է հենց իմ այս մասում, ինքը շատ ուժեղ սրտի չակրան պաշտպանում է, ինչի համար է պատասխան տալի անահատան, անահատան ինքը պատասխան է տալի, թե մարդը ինքը ոնց է վերաբերվում աշխարհին, հա, այսինքն ինքը աշխարհին, այդ աշխարհը սիրելու, հա, այդ աշխարհը սիրո համար է, ասես մի բառով ասենք, ինքը սիրո համար է պատասխան տալի, հինգերորդ չակրան ինքը վիշուտ հա, դա կոկորդն է, հա, ինքը պատասխան է տալիս կոմունիկացիա, հարաբերվելու, այդ շփումը, շփում ունենալու, հարաբերվելու ունակության համար, հարաբերվելու ունակության համար, աջնը, այդպես երրորդ աչքը, հա, ինքը պատասխան է տալի պայծառապեսության համար,
ոչ մի սատանայություն պայտարատեսության մեջ չկա, դա կոնկրետ օրգանա ուղեղի մեջ, հա, հիպոթեզ, որը ինքը երբ որ ճիշտ վիճակում է, մարդուն տալիս է նույն տեսողության ունակություն, սկզբնա պրոստո, ուպա ֆիզիկականի հնարավորություններից մեկն է, և սահասրարա չակրան, վերևի չակրան, որ ինքը մի հետ մի խոսքով եթե ասենք կարելի ասել բանականության չակրան, չէ՞, բայց մենք ձեզ այդ հաջորդական կնայենք, թե ոնց են այս չակրաներով զարգանում, հա, ու ես հիմա կասեմ սենց, յոթերորդ չակրան ինքը դա մարդն է, որը լիարժեք հայտնաբերել է և արտահայտել է իր մեջ իր բոլոր պոտենցիալները, հա, դրա համար այս չակրան ինքը ասում են, որ ունի 1000 թերթիկ, հա, այսինքն ինքը այդ բոլոր պոտենցիալների սիմվոլն է, էլի, որ այդ որ մարդը ինքը իր բոլոր պոտենցիալները ճիշտ վիճակում է, ինքը գալիս է կատարյալ բանի, ու այդ մարդիկ են, որոնց նկարում են այդ արիոլով, լուսապսակով, հա, մենք հասկանում ենք, որ իրականում ես լուսապսակը ունեցել են միայն սրբերը, մենք կհասկանանք թե ինչու, որովհետև իրանք կատարյալ վիճակի են բերել այս բոլոր չակրաները, իրացմոտ ամեն ինչը առողջ վիճակում արել, դրա համար ինքը վերջում բերում է այդ գլխի մեջ, ասենք մարդունով որ նայում ես, զգացմունք է դա, որ ինքը լուսավոր է, ես դա ասում ձերտված չի, ինքը ձերջտված մարդ է, որ ամեն ինչը տեղում է, ամեն ինչը առողջ է, էսի հասկացանք, այո, ուրեմն սֆերաները պարզվեց, չէ, ըստ այնը առաջի չակրա ինքը մենք ասեցինք պատասխանատալի վժվայրիստ էլ, որ մարդը ինքը կարողանում է պայքարի գոյատևության համար, չէ, հիմա այմա դուք ասեք, որ պրոբլեմն է ես չակրան վնասում, անցանկալի երեխա, չէ, եթե մարդը ինքը անցանկալի երեխայա, առաջի հարվածը որ գալիս է, այդը հիվոսպասով ես վիժված, ու ինքը միշտ դրա հետ է պայքարին, որ այդի կարողանա անում, հասկանում եք, ուրեմա սա զազիմլյոն, այդ պրիզիմլյոնի չակրանա, չէ, այդը մենք ես, եթե դուք ասեք միաց ես նայեք, չէ, մենք կտեսնենք, որ այս առաջի երեքը մարդում, եթե դա առողջ վիճակում է, եթե մի բառով ասեք, մարդում հնարավորություն է տալի, որպիսի ինքը ճիշտ ինտեգրացիա լինի նյութական աշխարհի մեջ. Ու սա շատ կարևոր է, չէ՞, մենք հաջորդ անգամ արդեն կսկսենք նայել, թե որ չակրայի վնասվածությունը ունի, ինչ թերություններ է բերում, հա, և իր առողջությունը վերականգնելը ինչ լավ որակներ է մարդու մեջ ձևավորելուց, կամ մարդու ինքը ինչ լավ որակներ է սկսում արտահայտել, հա, ուրեմն տեսեք, ինքը առաջինը դա այդ վժվարի վստինա, երկրորդը դա մարդը մարդու սոցիումում ինտեգրացիա լինելու ունակությունն է, հա, երրորդը դա իր նյութական հաջողությունն է, թե ինքը ինչքան կարող է, ասենք, հա, դրա համար եթե դուք նկատեք, այն մարդիկ, որոնք իրանք գնում են դեպի բան, ասենք, գնում են դեպի իշխանություն, չէ, իրանք ապամար մի թեթև կլորիկ փոր են ձևավորում, եթե ման չէ, մանիպուրան է ուժեղանում, որպես ինքը կարողանա իր իշխանությունը պահպանել, որտեղ հեշտ չլինել է իր ամենասել, դրա համար օրինակ ասենք, եթե դուք նայեք, ասենք արիացիների արվեստը եթե նայեք, չէ, իրանք միշտ կնոջը և արձանիկները և նկարներում գինը միշտ մի փոքր թեթև կլորիկ մորիկ պետք է ունենար, ու այս մասերը իրա պետք է ինքը պետք է կոնգ ունենար, հա, այդ կոնգ ու կլորիկ ու բայց բարակ մեջքը իրանք այս երեք չակրաների հետ էին կապված, որ դրանով որոշվում էր, թե ինքը ասենք ընտանիք հաջողություն բերող է, թե չէ, հա,
Ու հիմա տեսեք, ասենք, եթե մենք ենթադրենք, որ սա իրոք ճշմարտություն է, իսկ մենք ուրիշ խոսանք, կտեսնենք ճշմարտություն է, թե չէ, բայց եթե մենք ենթադրենք, որ սա ճշմարտություն է, ես իրավունք ունեմ հարց տամ. Էդ ինչի եք սկսել ասել, որ տախտակի պես ուղիղ կանայք են սիրում։ Հետոշն եք գործում, այսկեն որ պոտենցիան եք գործում կնոջ մեջ սպանել։ Գոյունակության։ Այդ փորձը կատարվում ոչնչացնել այդ խրանիտիլիցը աչիգա, որ կինը ինքը այդ ուժը իր մեջ ունի։ Ազատ կնոջ կերպարն է ձևավորվում։ Այո, որ սենց կինը ինքը օջախ չի կարող սենց։ Կարող չէ։ Կարող եք, կարող եք, չէ, եթե ազատ կամ, հա, իմ գիտելիքը տենց արսում, հա, ասկեն ես իմա ներկարասում եմ, ուղակ ինչում միակ կաղաքակրթության մշակույթը, որ հետ մեկ, ես ամենասկզբից ասեցի, մենք կարող ենք ինչ-որ բաների հետ մեր բարձրությունից համաձայն չլինենք, կարող ենք ինչ-որ բաների հետ համաձայն լինենք, բայց բոլոր դեպքերում ես սկզբունքորեն համարում եմ, որ այստեղ այնքան հետաքրքիր նյուանսներ կա, որը ժամանակակից մարդը ինքը կարող է պոստը մի հատ հաշվի առնի, ու թողնելի առաջ գնալ, ու շտկումի, բայց թող հաշվի առնի, չէ, որտեղ ասենք ես սենց հարցադրում տնեմ, իհարկե կարելի է հարցակվել, ասել ես ամեն ինչի ապուշությունը, չէ, ու գնալ առաջ, ես էլ մի հատ հարց կտամ, իսկ եթե ճիշտ է, իսկ եթե սխալվում է մարդը, որ ինքը մտածում է, որ սա ապուշություն է, չէ, ինչ են ես այդ հարցը իրավունք ունեմ բարձրացնել, որտեղ ես նորից ու նորից ասում եմ, արիացիները ստեղծում էին հասարակություն, որտեղ մարդիկ երջանիկ էին, մենք մեզ գիտունիք համարելով այդ խնդիրը չենք կարողացել լուծել, ուրեմն մենք ինչ-որ մի բանը սխալ գիտենք, իսկ իրանք ինչ-որ մի բանը ճիշտ գիտեին, այս արմ ես փորձում ներկայացնեմ, թե իրանք ինչ գիտեին, ու միգուցե մենք մի քիչ ուշադիր ունենք իրանց իմացածի հանդեպ, հա, ու դա մեզ էլ հիմքը օգուտ տա։ Ուղղակի որ մենք հայերս արիացին։ Ես ես մի անգամից հերկել էինք ամենահեշտ բանն է, չէ՞, այդ էս ապուշություն է։ Այո, ասեցի ապուշություն է, անցանք առաջ, բայց այն առաջը մեզ ինչ-որ իրականություն է, չէ՞ սպասում։ Ու երևի ամեն ավերջում, իբրև մենք ես խոսակցությունը լավի կվերջացնենք, ես մի նախադասություն կասեմ, ես կասեմ հետո չասեք, որ ձեզ ոչ մեկ չի զգուշացրի։ Դավիթ եկավ գողացած։ Անպայման կասեմ, հետ խոսքը, որ կվերջացնեմ, բայց ես ուրա ես կանը։ Ու վերջում, ամենավերջում ես ուզում եմ մինչև մյուս հանդիպում, ձեզ մի հատ վարժություն չէ մի բան սովորացնել, սա էզոտերիկայից է, որ չի ուզում կարող համարի դա հիմարությունը, բայց ամենահեշտ ձևը որոշել, թե չակրաները իրանք ինչ վիճակում են և այդ չակրային ստիպել, որ ինքը ճիշտ աշխատի, այսինք մենք ասեցինք ճանկապ ճերմալ ինքը ինչ էր, վարոնկան ինչ էր, Ձագար ինք է, որ պտտվում է, չէ, ինքը պետք է այսպես պտտվի։ Ժամ սարացած։ Ժամ սարացած։ Ուրեմն մարդը ինքը կարող է, այսենց իրա առաջը դնի, ամենալավը դա եթե ինչ-որ մեկը պարկում է, մյուսը դնում է, սա կոչում է մայրիկ, ես ես մի անգամ եմ ես այդ մանախների ամենասիրած ինստրումենտը, ես են անգամ էլ ասեցի, իմ այլ եմ ասում, Ձիբետի մանախները իրանք շատ-շատ մեծ հարցեր են կարող ամիտուցել, ուղղակի որովհետև այս ինստրումենտի հետ ընկերություն են ապրում։ Ես իմ այս ինստրումենտի մասին շատ չեք պատահելու, որտեղ մեր խնդիրը էզոտերիկայի մեջ խրվելը չի, հա, բայց ասենք, մեղ պարսարգույն բան, որ միջև հաջոր դասը դու գայք ոգևաց, ես սենց արիցի մսերցել է, սենց եղավ, ես ինչը բողվեց կամ չի, ես կոնք փորձ եմ առաջարկում, դու կարող եք պարգեք, եթե ինչ-որ մեկին վստահում եք, եթե պարդ ու ձերկը կարող եք որև այսա, կամ միատ թերի վրա վերսնում եք, միատ պրոստո բուլավ կարիք կախում, մի տաստին գրոպեր դա դնում եք աղի մեջ, որ ինքը դեդակեցիք լրի մարդրվի,
հետո տալիս եք ձեր մամայի ձեռքը, սի դուք պարկում եք, ասեք պահիստեղ, հետո պահիստեղ, հետո պահիստեղ, հետո պահիստեղ, հետո պահիստեղ, ինքը դու կարող ես էսպես էլ պահեք, ինքը ցույց կտա, ասեք հիմա ես էսպես պահեմ, չէ, ինքը ցույց կտա, սա իմ ահատանը, բաց, ասեք եվ որ ինքը պտրվում է սլակով, ասա նշանակում որ ինքը չակրան լավ վիճակում է, ինչքան ավելի մեծ է դա, այդքան նշանակում ինքը այդքան ավելի ուժեղ է, հիմա, սա մանիպուրան այդ որ ասինք բարեկեցության համար է պատասխանում, այստեղ այստեղա գտնվում ցվիտող ժիզնի, կիլոգրամ ասինք խոսանք, հա, ասես պահ մեկ ինքը կամ ինքը սկզբից կարդում է ինչ վիճակը, հետո սկսում է ցույց տալ. Եթե չակրան ինքը վնասված է, մայրիկը ինքը սկսում է վռալ հակառակը, ինքը ինքը ցույց է տալի, որ իրականում դուք այդտեղ ռաբոյում եք, էլի։ Վնասված է։ Չէ՞։ Ուրեմն, այդ ժամանակ մայրիկը ինքը պահում է այդ չակրայի վրա, այնքան ժամանակ, որ ինքը այսպես հակառակ կամացվում է, հետո կամաց-կամաց ուժեղանում է, ուժեղանում է, ապավիղ ուժեղանում է, ուժեղանում է, հարակ սկսում է պտտվել հակառակ, մեկ էլ կանգնում է։ Եթե ժում ենք այդ նեգատիվներ հավաքում էլի, երբ նեգատիվներ կարդում, թե ինչքան է այդ նեգատիվը, ուզ են ռեսկի կանգնում, հա, ոչ համոզեք, որ դու ոչ մաչ է կանգնում, ոչ դու բաց է, ու սկսում այդ պատատվել դեպի այդ ժամ-ժամացույցի սլակը, հա, այդ ինքը կարող է այդպես, ինչքան իրան պետք է, որպեսի ինքը ձեր ճակրան պտտացնի ճիշտությամբ, չէ, ինքը այդքան պտտվելու է, չի կարելի այդ կետակը արագացնել, այնքան եք պահում, մինչև որ մայրնիկը ինքը իրանով այսպես կկանգնի, ասեք եթե ինքը իր գործը արեց, ուզում եք հարուժան ձեզ պահեք, ինքը չի շարժվում, բայց եթե ինքը գործ է սկսում անել, ինքը անպայման կամ հակառակորդում կամ դուրս, չէ, ու մի հատ փորձեք մինչև մեր հաջորդ հանդիպումը, հա, շաբաթվա ընթացքում ասենց օրու մեջ այս փորձը փորձեք, չէ, դի ուրիշ բանի համար է ասում, դի նեգատիվը ու իմանալու համար է, դուք իմա ճակրատերը, որ պրոստ այդ էներգետիկ դաշտերը, դուք իմանաք, ուրեմ որտեղ որ ինքը հակառակ կխռա, ուշադիր եղեք այս թեմաները, որ ես ասեցի, դուք այդ թեմաներում ուժեղ եք, թե թույլ եք, այսքան դա կհամակնի, թե չէ, պրակտիկայի հարց է, չէ, դու միանգամից կարանկացնենք սուտակյում, կարելի է փորձել, տեսնել, ես օրինակ միշտ փորձի կողմնակից եմ, եթե փորձը մահվան սպառնալու չի, կարելի է շատ հանգիստ մի հատ փորձել, տեսնել, թե աշխատող է, թե աշխատող չի, ճիշտ է, թե ճիշտ չի, չէ, դա չէ, այո, ես այդ վարժությունը կանեմ, երբ որ մայրիկը ինքը այդ կարողացակնեց անեք, որ ինքը պտտվի բոլորը ժամ սլակով, հետո հաջորդականի որ կհանդիպեք, ինձի կասեք, ինչ էր կատարվում ձեր ինքնասկացողության հետ։ Եթե դուք ձեզ եք անում, ուրեմն կանգնում եք, լավ չունեմ, մեկ ասենց դուք կանգնում եք, կանգնում եք, որպեսի ներքևի ճակրաներ նստած անում չէ, չէ, նա այս ես դեր, այս հերթով է եմ։ Հա, ես ինքը կամանց պետք է սկսիր, ես սկսիր, ինքը գիրեց ոտա, ինքը հենց որ աչ պրաց, էր ատեն իմ աս չուրի սպասել սենց պրակա, որտեն ինքը ծուստատանի, որ նա պրավլենի է պրավլենը, սյո, բերեցիր ես տեղ, կ ես իպա չի սավոր, զնաչի ծուվ պարյապքի, բերեցիր ստեղ, հետո բերեցիր ստեղ, հետո ստեղ, հետո ստեղ, հետո գլխի բերեցիր, հետո ստեղ, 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 հետո ստեղ